Բարի երեկո ձեզ, մեկ վարկյան, մեկ հատ շեր անեմ։ Այնը լեպտը, մոնը, այնը լեպտը։ Մեկ վարկյան, հիմա։ Բարև ձեզ, են դպրոցներում, որ դասատուները ասում են, մի հատ իրար հարցրեք որտեղից, ով որտեղից ինքը սենց մի 10 րոպեով գնանք տնօրենի մոտ բան սենց վիճակներ կներեք ես լռության համար, բայց զոհերի անուններ, որ կարդում եմ, մի տեսակ ես ինչ հետրակ չեմ արել Ach, մեկ վարկյան, how did I not see this? Մեկ վարկյան Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ, ինչպես եք, դեպտո, չոր բանի կպանք ստեղ, չոր բան, ինչի, sorry, Այսօր պաստորեն թավշապետությունը անցնում է խոսքի ազատության իրավունքը ոտնահարելուն, դա կատարում բանակից դասալքությամբ խրոնիկաբար տառապող սորոսական նախարար Բադասյանի բերանով, շատ տարօրինակ թեզեր են առաջադրվում Էդմոն Մարուքյանի բերանով, ինչ վերաբերում է Արցախյան հիմնախնդրին, Եվ միևնույն ժամանակ իրականացվում է ընդդիմախոսների դեմ որոշակի կազմակերպված արշավ, ընդդիմախոսները և թավիշները երկու խմբեր են, մեկ խումբը 2.5 տարի է, ամեն օր խոսում է պատերազմի սպառնալիքի մասին և արտաքաղաքական դրության մեջ որոշակի սխալների անընդունելիության մասին։ Ընդդիմությունը նաև այն ուժն է, որը պատերազմի առաջին իսկ օրերից մեկնեց համերաշխության ձեռք և մեկնեց ճակատ և մեկնեց առաջնագիծ, ներկայացրեց միմիայն կառուցողական մոտեցումներ, միմիայն կառուցողական մտածելակերպ, որը հատուկ թավշյա պոպուլիզմով տառապող և Հայաստանի Հանրապետությունը իրավական բեսպրիդելի ենթարկող տարօրինակ քաղաքացիների համար եմ սա կրկնում, մեր պետությունը ունի հռչակագիր և ունի սահմանադրություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։
որևէ մեկը չի կարող մանիպուլացնել օրենսդրությունը, որպեսզի ամբողջովին սահմանի իր բռնապետությունը, որևէ մեկը չունի իշխանության մոնոպոլիայի իրավունք։ Ներկայումս եթե որևէ մի ուժ կա, որ նման մոնոպոլիա կարող է հավակնել, դա գենշտաբն է։ Այսինքն այս Թավշյա Զառազան, որը 2 տարի ազգային ժողովի գործադիր իշխանության մակարդակներով զբաղված էր խամաճիկությամբ եւ ամբողջովին անտեսում էր արտաքաղաքական բոլոր հնարավոր վտանգները, որևէ կառուցողական երկխոսության չգնալով որևէ ընդդիմադիր դաշտի գործչի հետ, որևէ մեկի հետ, պարտադրելով, որ միմիայն պետքա Նիկոլապաշտ լինես, որպեսզի քեզ լսեն, դա նշանակում է դուք բռնանում եք մեր քաղաքական եւ քաղաքացիական ընտրության իրավունքին, դուք մոռանում եք, որ դուք փոքրամասնություն եք, հատկապես նախապատերազմական վիճակագրությամբ դուք գիտեք, որ դուք 25%-ից ավել չեք ձգում, դուք ականջալուր չեք եղել, դուք սարսափազդու պատերազմից հետո անգամ չեք գնում կառուցողական օրինական ճանապարհով եւ օգտագործում եք Հայաստանի Հանրապետության օրենսդիր, գործադիր, դատական համակարգը ձեր բռնապետությունը առաջ խաղացնելու համար, բռնանալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքներին։ Եվ այսօր նա որոշել է տենց լայվ չանեի, բայց այսօր սենց հետաքրքիր մի նյութ եկավ, որի մասին խնդրեմ ես մի հատ այս Bluetooth-ը միացնեմ։ Ես այսօր մի քանի ստատուսներ եմ կարդալու, մի քանի նյութեր ցիտեմ։ Վալա, խնդրեմ։ Փաշինյան, բարի երեկո, երևում է, որ շատ վատ ես։ Ժողովուրդ ջան, ինչ է կատարվում իրականում։ Երեկ առաջ օր իմ հարցազրույցներից մեկում ես ընդհանրապես ասացի, որ բանակում կա նյութատեխնիկական ապահովության խնդիր։ Փաշինյան Նիկոլը հանձնարարելով իր տակ պարկած ֆեյքերին, հավանաբար ինչ որ մեկի միջոցով ադրբեջանական մամուլին ինֆորմացիա է տալիս իմ ելույթի մասին եւ այնտեղ անդրադառնում են իմ ելույթին, իբր Բարգավաճ Հայաստանի պատգամավոր Գևորգ Պետրոսյանը ասել է, որ բանակը սննդի եւ հագուստի խնդիր ունի։ Բայց դրա մասին ամենաառաջինը բարձրաձայները հենց Նիկոլ Փաշինյանն է մի քանի օր առաջ, երբ որ ինքը կոչ էր անում կամավորներին մեկներ ռազմաճակատ, ինքը միաժամանակ խնդրում էր, որ այդ կամավորները իրանց հետ տանեն զրահաբաշխոն, ձմեռային ինչ-որ տենց հագուստներ, որպեսզի կարողանան դիմակայել եւ եղանակի եւ ճշնամու մարտահրավերներին։ Հիմա այդ տղա, այ վախեցած տղա, ասել են երկու վախը մի մահա, այդ տղա, ամոթ ունեցի, դու երկրի վարչապետ չես, դու մինչև հիմա մնացել ես չհաջողված գրչակ, արա, ամոթ քեզ, այդ ինչքան ֆեյք ես իմ վրա ֆաս տվել, որ իմ ընտանիքին հայոյեն, այ գետինը մտնես դու, ես ինձ թույլ չեմ տվել այսքան ժամանակ անդրադառնամ քո ընտանիքին, բայց որ անդրադարձա, շատ լեցուն է լինելու այդ անդրադարձը, այդ տղա, ամոթ քեզ նայ, որ դու հայլու մեջ նայում ես, քեզ հարգում ես, որ հելում ես տենց ելույթներ ես ունենում անցենզուր, անբովանդակ, այդ տղա, ինձ հունից չհանես հանգած, Նիկոլ, վերջդ լավ չի լինելու, ես երբեք ես քայլին չէի դիմի, բայց որ վիրավորել են իմ աղջկան, իմ կնոջը, իմ ընտանիքի անդամներին, թե իրանք ինչ կապ ունեն, արա այս ամենից, ես քո ընտանիքի անդամին վիրավորել եմ, արա, այդ տղա, այդ վախկոտ նազար, դու չես կարողանում իմ դեմ քրեական գործ հարուցել կար, ես շատ լավ գիտեմ, որ դու պատվիրել ես իմ դեմ քրեական գործ հարուցել եւ առեսօր որևէ նյութ չունես, որևէ հիմք չունես, հիմա ինձ սարքում ես Ադրբեջանի բարեկամ, դու ես Ադրբեջանի բարեկամը, այ ապիկար, դու ես հայրենիքի պետական դավաճանը, որ այսօր հազարավոր երեխեքի մեղքը քո վզին է, ես հենց հիմա գալիս եմ իմ տղայիս ընկերոջ հոգեհանգստից 19 տարեկան երեխա, արա դու կարաս գնաս մի հատ հոգեհանգստի մասնակցես մի հատ թաղման, քեզ այնտեղ կթաղեն այդ տղա, մի քիչ ամոթ ունեցի, արա գետինը մտի, հերիքա, զսպի այդ ֆեյքերից, այսօր դրա ժամանակը չի, դու փոխանակ այսօր աշխատես երկիրը կարգի բերել,
քո դիվանագիտական ճանապարհները, լծակները օգտագործես, որ կարողանաս խնդիրները լուծել։ Զոհված երեխեքի մարմինները մնում են թաղում են հորերի մեջ, արա, դու դրա մասին մտածի, այ անշանորդ։ Ընտանիքի անդամներից սկսած ֆեյքերով սարին քսի ես տվել վրես։ Ես ինչ կապ ունեմ Ադրբեջանի հետ, այդ տղա, դու կապ ունես։ Քո կինն էր ասում բանին, Ալիևի կնոջը Մեհրիբանին հրավիրեմ թեյ խմելու, մուղամ լսելու, այդ մուղամ բազներ։ Ուրեմն ես քեզ վերջին ու առաջին անգամ եմ զգուշացնում, այդ լակոտ լուկուտիդ հեռու պահ ինձանից, որովհետև ես վստահ եմ իմ անցյալի վրա, դու չես կարող իմ դեմ հելնես։ Դու եթե իմ դեմ հելնես, ուժողը դու ես ելնելու, չնայած դու այսօր վարչապետի պաշտոնն ես զբաղեցնում ոչ բարով, այդ տղա։ Յանտուս, ասա թող ինձնից հեռանան իմ ընտանիքի անդամներին չվիրավորեն։ Ես քո ընտանիքին չեմ կպել, դու էլ իրավունք չունես իմ ընտանիքին կպնես, այդ տղա։ Այսօր ես առաջնագծում կռվող տղա ունեմ, իսկ քո տղան այսօր 12 ջիպերի ուղեկցությամբ երևի ինչ-որ մի հատ ռեստորանում վայելում է աշնանային երեկոների հաճույքը, արա, այդ տղա, քեզ ելի եմ ասում վերջին անգամ, եթե այսօրվանից սկսած քո ֆեյքերը ինձ նորից հայրեցին իմ ընտանիքին, դու ինձանից չփոշմանես, արա, դու արա ես, դու վարչապետ չես, դու տենց էլ չդառար վարչապետ։ Ուրեմն թող շատ լավ լսեն այս երկու օրը մարդկանց սպառնալով զբաղված բոլոր ֆեյքերը այն վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, ով պատերազմի պայմաններում զոմբի է քշում, փոխարենը տնտեսությունը ոտքի հանելու մասին մտածի եւ որոշակի ֆոնդերի մասին, պարգևավճարների մասին, թափանցիկություն ապահովի, ինչպես ինքնիրան այտենց հրճակել թափանցիկագույն, դուք իրավունք չունեք նրան անվանելու գերագույն գլխավոր whatsoever։ Դուք չփորձեք, երբ որ մենք բոլորս թուրքական վարձկանների, տազիկների վտանգի տակ կանգնած, նաև այս երկրում մենք գտնվելով Թուրքիայից ուղղակիորեն վտանգի տակ, որտեղից որ ես եմ խոսում, ես հստակ գիտեմ այդ ինչա, դուք չփորձվեք ձեր որևէ քունջ ու պուճախներից զոմբի քշող ձեր վարչապետի անունից սպառնաք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ու ասեք, որ ձեր Նիկոլը, իմенно ձեր Նիկոլը, որտեղ դուք երբ որ տենց եք խոսում, ինքը դառնում է ձեր հետ, նշանակում է դուք իրեն հետ եք պահում վարչապետի գործառույթը իրականացնելու իր առաջնային պարտավորվածություններից։ Ձեր Նիկոլը վերջե Հայաստանից եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքներից սահմանված Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ձեր Տրամպա-ամերիկան գլենդելա կալիֆոռնիական քուչեքի փողոց փակող դոշերով եւ հետույքներով, որոնք առաջնագծում չեն։ Ձեր բեսեդկա քշոցին դուք մի ներկայացրեք որպես Հայաստանից եւ նրա օրենսդրությունից ավելի բարձր արժեք։ Եվ փորձեք դրա տակ սղացնեք ձեր Սորոսյան գունավոր հեղափոխության հիմնական նպատակը, քաղաքացիական պատերազմը։ Որևէ իշխանություն իրավունք չունի զոմբիների ֆաբրիկաները, այն էլ այսօրվա պայմաններում քշել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ։ Ձեր ԿՊ-ի վարչակազմում են Ադրբեջանում ընկերներ ունեցող անձինք, որոնք ցանկանում էին թեյ խմել իրենց հետ, ցանկանում են Երևան գան դրանք, իրենք Բաքու գնան, ցանկանում էին ադրբեջանական ֆիլմերի ֆեստիվալներ կազմակերպել, թուրքերի հետ հաշտեցման գնալ, դուք եք դա եղել, դուք որևէ տեղ որ ապրում եք, իմացեք, որ 2.5 տարի Ադրբեջանը թրքամետ աննախադեպ իշխանություն է եղել Հայաստանում, այն դեպքում, երբ այն ընդդիմությունը, որին դուք թիրախավորում եք, ժամ առ ժամ րոպե-րոպեի հստակությամբ ներկայացրել է բոլոր արտաքաղաքական, ռազմաքաղաքական, իրական սպառնալիքները ազգային անվտանգությանը։
Ինչի պայմաններում նշանակում է, որ պոակային ֆեյքերը միմիայն պետք է աշխատեն թուրք-ադրբեջանական սպառնալիքի դեմ, հսկայական մեքենայի դեմ։ Եվ աշխատենք պետք է շատ մասնագիտացված լոբիստական հարթություններում, ունենալով Սփյուռքի նախարարություն եւ այլն։ Դուք հերիք չի շեղում եք մարդկանց եւ կարծես թե Օխլոսի հետ ձայն ունեք, Օխլոսի հետ գործ ունեք, շատ տարօրինակ է։ Դուք հրահրում եք պարակտում հայ ազգի մեջ։ Նիկոլը իմ վարչապետը չէ, երկրում պատերազմական իրադրություն չէ, ռազմական դրություն է, որի պայմաններում նա պարզապես վարչապետ է քաղաքացիական իր պարտականություններով եւ նշանակում է ոչ ինքը, ոչ իր տիկինը, ոչ իր խորհրդականները չպետք է գենշտաբային գործողություններում որևէ միջամտություն իրականացնեն։ Եվ ամենևին որևէ մեկին չի տալիս որևէ իրավունք, իմ ունեցած իրավունքներից վեր, որպեսի ինձ ստիպի, թե ինչպիսի քաղաքական հայացքներ պետք է ունենամ ես։ Ես չեմ կիսում Իզմերից զուրկ ԿՊ-ի քաղաքականությունը։ Ձեր Նիկոլը ասում է, որ ինքը Իզմերից զուրկ կուսակցության ղեկավար է, իրականացրել է դասագրքային ամերիկա-անգլիական գունավոր հեղափոխություն, որով ցանկացել է ներդնել իր կուսակցության արժեքներ հանդիսացող Ստամբուլյան կոնվենցիա, Լանզարոտը, եկեղեցուն զրկել իր գերակայող իրավունքներից, դեմ գնալ ազգ բանակ կոնցեպտին եւ ամբողջովին զրպարտել Արցախյան ազատամարտը, ապրիլյան հաղթանակը, ներկայացնելով դրանք իբրև թե կորուստներ եւ ոչ թե հաղթանակներ եւ ոչ թե դիվանագիտական նուրբ ձեռքբերումներ, որոնց պետք է տեր կանգնել։ Ես չեմ կիսում կեղծ գլոբալ նեոլիբերալ ֆաշիզմի գաղափարախոսությունը, որի ջատագովը սորոսական կազմակերպություններն են եւ այդտեղ տրեյնինգներ անցած իշխանական թևը, որտեւ ես գտնում եմ, որ դա հայակործան է։ Հայաստանը Նիկոլ չի, Նիկոլը Հայաստան չի։ Նիկոլը պարտավորված է Հայաստանի հանդեպ, որպես սահմանադրությամբ սահմանված վարչապետի ինստիտուտը լցրած մարդ։ Ու վերջ։ Ես կուրքեր չեմ կարող ստեղծել, որովհետև ես քրիստոնյա եմ։ Եթե դուք նրանից կուրք եք ստեղծում, դուք քրիստոնյա չեք, որովհետև քրիստոնեությունը դրա դեմ է։ Այսինքն դուք երբ որ ներկայացնում եք այդ կռապաշտությունը եւ հանուն գումարի զոմբիանում եք ու սկսում եք մարդկանց ընտանիքներին եւ մարդկանց վիրավորել, դա նաեւ հակաքրիստոնեական է։ Ձեր էջերին որտեղ խաչեր կան, որտեղից դուք սիրում եք անեծքներ թափել։ Դա էլ հայկական չի։ Դա էլ է գունավոր հեղափոխության տար։ Շատ հաճելի է, որ Նիկոլը սովորել է իմ լայվից հիբրիդային հեղափոխություն, որը ենթադրում է քաղաքակրթությունների բախում հենց Արցախի տարածքում, ինչի մասին ես խոսել եմ առնվազն 2.5 տարի, դրանից առաջին բոլոր ստատուսներում 2009 թվականից սկսած։ Եվ քանի դեռ ձեր թավիշը ինձնից սովորում է, դուք պարտավորված եք եւ շնորհակալություն հայտնել եւ հարգանք տածել մարդկանց հանդեպ։ Երբ որ դուք հարգանքի փոխարեն հայհոյում եք, քարկոծում եք եւ այլն, դուք ստանում եք այնպիսի պիտակներ, ինչին արժանի եք, հեյվան, արա եւ մնացած բոլոր էպիտետները։ Ոչ մեկը չփորձվի, ասելով, որ դուք Նիկոլ եք եւ Հայաստանը դուք եք եւ չգիտեմ ինչ եք ու ֆեյքերով լցնեք ինչ որ խմբեր, դուք բռնանաք իրական քաղաքացիներին ու թույլ չտաք, որ մենք իրական խնդիրներ լուծենք։ Այս թիրախավորումը, որ իրենք իրականացրել են Դասալիկ Բադասյանի միջոցով, Դասալիկ Սորոսի ձեռքի տակ մեծացած այս լակոտակրատիայով, կատարվում էր այսօր շատ մեծ թափով ինչի համար, ինչու են սենց հարձակվել եւ այլն, որովհետեւ Թավիշը իրականացնում էր մի շատ հետաքրքիր իրադարձություն, որը ես ուզում եմ համեմատել նաեւ կորոնավիրուսի դեպքում այս իշխանության կատարածի հետ, երբ որ իրենք ասում էին, որ կորոնավիրուսը իրանք ամեն ինչ ճիշտ են անում, իրանք ճիշտ են կառավարում, բայց այտենց է ստացվում, ամեն ինչ իրանք ճիշտ են անում։ Սա կառավարություն է, որը չի ուզում որևէ չափաբաժին պատասխանատվության կրել։
փաստացի եւ չի էլ գրել եւ ողջ պետական ռեսուրսը գնում է նրան, որ Նիկոլը Մաս Մաքուրյան մնացած բոլորը անազնիվ են։ Ու այսօր Թավիշը կազմակերպել է այսենց միակ ուժը, այսենց իրանք մի հոգով հավաքվել են 25% հազիվ է ներկայացնում հասարակության ՀՀ քաղաքացիների ընտրության իրավունք ունեցող հազիվ։ Լսում ենք Տաթև Հայրապետյանից ինչ որ տենց կիսաջարդած հարցազրույց 2018-ի ապրիլյան հեղափոխությունը եւ դեպքերը ընդամենը հետաձգեցին պատերազմը։ Այսինքն նույնիսկ վերնագիրն է շատ հետաքրքիր։ Իրենք սա կազմակերպում են որպեսի ցույց տան Նիկոլը մեղք չունի, որ պատերազմը ու զոմբիները հենց այդ ֆունկցիաներ իրականացնում են։ Այսինքն քարոզչություն է գնում, որ երբ որ ասում ենք Նիկոլը բանակցային գործընթաց է, կոմենկոմ ամեն ինչը հատիկ շիվարշիվ տերև, ինքը պետք է մի նման մարդկանց, հա, ազնիվ падգամավորների, ազնիվ գեներալների, քաղաքական գործիչների բերանները պետք է փակի, զուտ նրա համար, որ ազատի իր հետույքը։ Եվ ինձ համար նման մարդը չի կարող լինել վարչապետ։ Դու պատասխանատու պետք է լինես քո բոլոր արածների համար։ Այսինքն դուք գիտեիք, որ եթե հեղափոխություն անեք, պատերազմը միևնույնն է գալու է, դուք ինչի եք այդ ապուշությունը անում։ Չէ՞ որ այդ գունավոր հեղափոխությունը հիբրիդային համաշխարհային պատերազմի էլեմենտներից մեկն է։ Ինչի՞ ես դու ընտրում այդ էլեմենտը իշխանության գալու համար, եթե դու մտածում ես հայրենիքի մասին։ Այստեղ էլ self-incriminating, Տաթևիկ Հայրապետյան, եթե դուք մարդավարի իմ հետ խոսայիք, ու դուք իսկապես ոչ թե ՆԱՏՕ-ի մասին մտածելուց լինեիք կամ ոնց այնտեղ Ռուսաստանի գլխին հող թափեք, այլ իսկապես ողջ հայության ներուժը օգտագործելիս լինեիք, դուք կկարողանայիք ունենալ իմ հեռախոսի համար ու մենք նորմալ կզրուցեինք։ Բայց դուք ամենաաննորմալ իշխանությունն եք, որ մեզ բաժին է ընկել։ Դուք 2.5 տարի է եւս մեկ գունավոր հեղափոխության գործիքակազմը կիրագործել, հիբրիդային համաշխարհային պատերազմի, սպանել քաղաքակիրթ բանավեճի երկխոսության ինստիտուտը, պարակտել սևերի սպիտակների այդպիսով ստեղծել սև ու սպիտակ մեդիա միջոց, ինքնահռչակվել որպես միակ ձեր կարծիքը արտահայտող մամլոմիջոցները, միակ մաքուր միջոցները, մնացածը բոլորը քխեն եւ չխոսել այնտեղ եւ չներկայացնել ընդդիմախոսներին ձեր թեզերը եւ իրականացնել ռեպրեսիաներ եւ տերոր։ Դա, Նիկոլ, հիբրիդային համաշխարհային պատերազմի էլեմենտ է, որով զբաղված ես դու։ Դրա համար են քեզ ընտրել քո դեղնամամուլային գործառույթը։ Կարդում ենք. Մեղքերից մաքրվելու այս հետաքրքիր նախաձեռնությունը, հա? Լսեք։ Այնտեղ պատերազմ է, առաջնագիծ է, պատերազմը դեռ ընթանում է, չի վերջացել, կատաստրոֆիկ վիճակ է, աշխարհը շունչը բռնած սպասում է ամերիկյան ընտրությունների հետևանքներին, արդյունքներին, չգիտես ինչու մտածում են Էրդողանը Բայդենի ժամանակ ուրիշ կերպ է աշխատելու, քան Թրամփի։ Ես նույնիսկ տեսա մարդկանց, ովքեր շեյր են անում Դավութ Օղլուի հայտարարությունը, կարծելով, որ Էրդողանի եւ Դավութ Օղլուի միջև բախումը թուրքական բանակին կամ գեներալիտետին հետ է պահելու Հայաստանի ինչ-ինչ գործողություններից։ Ես շատ կուզենայի, որ այդպես լիներ։ Բայց այնտեղ կա ՆԱՏՕ-ի էլեմենտը եւ ուրիշ ձև է դա աշխատում։ Anyway, գեոքաղաքականության մասին հետո։ Ասում է աղջնակը, Ադրբեջանի մաքսիմալիստական քաղաքականությունից ելնելով ակնհայտ էր պատերազմից հնարավոր չէր խուսափել, ինչը տեսանք 2016-ի ապրիլյան քարորիայի շրջանակներում։ Ես չգիտեմ դու ինչ ես տեսել քարորիայի շրջանակներում, որովհետեւ ես տեսել եմ քարորիայի շրջանակներում ձեր ամբողջ թիմը քարկոծելիս է եղել, ամեն ինչ վերաբերում է պատերազմին, պղծել եք, պղծագույն ձևով, հատկապես Ալենը Սիմոնյան, հատկապես Դեղին Մամլո հրատարակչություն հայկական ժամանակը, ու ձեր բերաները ոչ մեկ չի փակել, ոչ մեկ ձեզ չի սպառնացել, ոչ մի նման բաներ չի եղել։ Այն ինչ որ դուք հիմա եք անում, երբեք չի եղել։ Ընտանիքներ, երեխեք, ծնողներ, չգիտեմ, չի եղել տենց բան։ Դուք եք այդ տենց սարքել։ 2018-ի ապրիլյան հեղափոխությունը եւ դեպքերն ընդամենը հետաձգեցին պատերազմը, որովհետեւ Ադրբեջանը գնալով արտահերթ խորհրդարանական ընտրությունների պատրաստվում էր նաեւ պատերազմի։ Հեղափոխությունը եւ դրա շուրջ ցակած միջազգային իրավիճակը պարզապես որոշակի ժամանակով հետաձգեցին դեպքերը։ Մի հատ լավություն է արել, յանում ձեր հեղափոխությունը, really? Դու հպարտանում ես, որ ապակայունացրել ես այն աստիճան, որ Բաքուն եւ Անկարան մերձեցել են, ինչի չի եղել որևէ այլ իշխանավորի օրոք։ Դուք էս եք ուզում մաքրեք։ Դուք ձեր խղճից ուզում եք մաքրեք Թուրքիայի ներգրավման մեղքը,
որ 2.5 տարի, 2 տարի դրանից առաջ էր, խարանում էիք ապրիլյանից հետո ձեռք բերված Սանկտ Պետերբուրգ Վիեննայի պայմանավորվածությունները։ Այս նույն աղջնակը գովաբանում էր վերելակային հիմարությունը, որտեղ դուրս շպրտվեց անձամբ Պուտինի միջոցով միջնորդավորված պայմանավորվածությունը, որը փաստացին մեզ տալիս էր սահմանագիծ։ Դուք կարող եք կոմենտներում հենց հիմա նշեք բոլոր բլթոցները Նիկոլի, իր բոլոր կատարած արտաքաղաքական բանակցային գործընթացում եւ այլ հայտարարություններում բոլոր բլթոցները։ Գրեք, իրանց ասում եմ, իրենց մոտ ամնեզիա է, բոլորիս բերանները փակելով, իրանք հավաքվում են ժողովի իրանցով, իրանց իշխանիկներով, ծայրոկներ են իրանք դարձել, որպեսի ժամ առաջ ինչ թղթային լեզվամտածողությամբ իրենց վրայից մաքրեն the ultimate մեղքը, Թուրքիայի ներգրավումը, նույն ուժը, որ իմ մասին մինչև հիմա տարածում է ինչ-որ տեսանյութեր իբրև թե ես չգիտեմ ինչ եմ, երբ որ ես եղել եմ այն մասնագետը, որը ներկայացրել է վարձկանների Թուրքիայի համագործակցության նպատակների նույնիսկ քարտեզը, նույնիսկ գործելավոճը, բար առ բար, շիվ առ շիվ, տերև առ տերև, դուք ինձ ծաղրելով էիք զբաղված, Տաթևիկ աղջիկ ջան, պատերազմի սկզբի օրերին ձեր պատգամավորուհիներից մեկը զբաղված էր ինձ ինչ-որ մի ֆեյքի հետ համեմատելով, ես բաց դեմքով միշտ խոսել եմ իմ բոլոր էջերից, ես ձեզ բացատրել եմ, հիմա ուզում ես Հռոմի պապից ավելի կաթոլիկ Երևան, մի հատ էլ մերսի ասենք, դուք գետինը չեք մտնում, ու ողջ ընդդիմության տղաները բոլորը առաջնագծում են, դաշնակցություն վերցրեք, ՀԿ վերցրեք, ինչ ուզում եք վերցրեք, առաջնագծում կանգնած մեր զինվորները, դուք մեղքերի քավության այս ինչ-որ շոուն եք կազմակերպում հերթական, ու մյուսները պետք է ձայները կտրեն, դուք պետք է ունենաք խոսքի իրավունքի մոնոպոլիան Հայաստանում, որ երբևիցե դա չի եղել, հայոց պատմության մեջ չի եղել դա, այդ դուք եք հայ օյանքներով, սպառնալիքներով, փողոց փակելով, սրա նրա հասցեին, կեղծիկներ տարածելով, ես իմ ինչեր անելով եկել իշխանության, ես իմ ողջ ներուժը հանուն Հայաստանի, ոչ թե ձեզ, ես ձեզ չեմ ընդունում, բայց ես հայրենիք ունեմ, ես նստած բացատրում եմ, ես ոչ մի իշխանական հավակնություն չունեմ, ու ձեզնից յուրաքանչյուրը հստակ գիտի, որ որևէ քաղաքական ուժի երբեք չեմ հարել, չեմ հարում, ձեզնից ոմանք էլ ոչ բարով ընկերներ են եղել, դուք սատկել եք զանգեք, եթե դուք չունեիք նախապես համաձայնվեցված ծրագրեր, որ դուք օքեյ եք, որ ՆԱՏՕ-ն Թուրքիայի թևով ինչ գործոնների ուրեմն բեմահարթակի վերածի մեր հայրենիքը, եթե դուք չունեիք այդպիսի կանխամտածված ծրագիր, ձեզ առնվազն հետաքրքիր պետք է լիներ իմ ասածը, բայց գիտեք որն է ավելի ողբերգական, որ ես վստահ եմ, որ թե արտգործ նախարարությունում, թե պաշտպանության նախարարությունում, թե ԱԱԾ-ում, ցանկացած պետական գերատեսչությունում կան եղել են նվիրյալներ, որոնք այս պարզ բաները ձեզ բացատրել եւ ձեր առջև են դրել, եւ դուք հիմա նրանց էլ եք մեղադրում, ամբողջ պետությունը պետք է զոհաբերվի հանուն ձեր Նիկոլի, Նիկոլը պետություն չէ, l'État ce n'est pas moi, l'État ce n'est pas toi, tu n'es pas l'État, vous n'êtes pas l'État, ձեր կուսակցությունը կոչվում է քաղաքացիական պայմանագիր, որը ֆրանսիական լուսավորիչների մեր նորագույն պատմական ժամանակաշրջանի դեմոկրատիայի հիմնասյունն է, այն ինչի մասին խոսում է Մակրոնը, հրաշալի ձևով բացատրելով, որ ես համաձայն չեմ քեզ հետ, բայց ես ամեն ինչ կանեմ քո խոսքի ազատության իրավունքի համար, եւ դա ֆրանսիացիները հասկացել են ավելի արյունարբու ժամանակներում, քան կարող եք պատկերացնել, դուք ձեր կուսակցության անունը փոխեք, դրեք սորոսական բրենդի գլոբալ նեոլիբերալիստ ֆաշիզմի կազմակերպություն կամ կուսակցություն, հակեք Նիկոլ Յուգենդի համազգեստներ, եղեք անկեղծ,
Միթակնվիր ժողովրդավարություն կոչվող եւ մեր սահմանադրությամբ հաստատված սրբագույն սկզբունքների հետևում վարտիքը թակիր կամ խաչը վզիցը տանիր եւ մի թելադրիր թե մենք ինչպես պետք է քննարկենք օրենսդրական նախաձեռնություններ իշխանավորների հայտարարություններ պահվածք թեկուզ սաներված եթե դա կատարվել է պետական բյուջեի հաշվին եթե մենք հարցականի տակ ենք դնում պետական իշխանության եւ կառավարման համակարգի հետ որևէ առնչություն չունեցող որևէ կերպարի ոտք դնելը կարևորագույն ուղղակի սրբագույն այս օրերին ռազմական գործողությունների գենշտաբ այն էլ առաջնագծում դուք իրավունք չունեք մեզ ասեք մենք ինչի մասին մտածենք կամ կուսակցության անունն եք փոխում լիբերալիզմ չի նշանակում LGBT միայն եւ որ աղանդները նույնականացվեն եկեղեցու հետ նշանակում է որ մենք պետք է ունենանք ճիշտ քննարկումների հարթակ եւ лысենք մեկս մյուսից ձեր դմդմփուն ականջները փակում է ու գոռում է դուք ոչ մեկի չեք լսում ничего не слышу ничего не вижу ничего не говорю кроме дмдмху դա նացիզմը նացիզմի կոչը գիտեիք որն է չէ Որտեվ Սորոսը ինքը նացիստական անցյալի անձնավորություն է, ինքը ճիշտ այդպես էլ գործում է։ Դուք ինչ իրավունքով եք սահմանափակում մեր իրավունքը ու նստում ինքներդ ձեզ քննարկում։ Կարելի էր կանխել թե չէ, մեղավոր ենք թե իսկականից դուք եք որոշում, դուք մեղավոր եք թե չէ։ Հիմա ես ձեզ կարդամ հրաշալի իրավաբան, այ Արցախի մարդու իրավունքների պաշտպան, հրաշալի անձնավորություն, հրաշալի իրավաբան Ռուբեն Մելիքյանի հայտարարությունը այս պայմաններում մարդիկ կարող են մտածել որ այս օրհասական պահին նման քննարկումներ նախաձեռնելու նպատակը սխալները թաքցնելն ու վերահաս պատասխանատվությունից խուսափելն է Կարդամ Ռուբեն Մելիքյանը Facebook-յան իր էջում գրում է Աչքովս ընկավ լուր այն մասին որ միասնական տեղեկատվական կենտրոնում նշանակված է քննարկում հնարավոր էր արդյոք խուսափել պատերազմից թեմայով Նախ մի ակնթարթ ուրախացա, մտածելով, որ պատերազմը երևի արդեն ավարտվել է, եւ ահա մարդիկ սկսում են փորձագիտական մակարդակով քննարկել պատերազմի պատճառները, ընթացքը, արդյունքները, բայց ցավոք ոչ։ Պաշտպանության բանակի պաշտոնական էջից էլ տեղեկացա, որ քաղաքացիական անձանց համար ժամանակավորապես փակվել են Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհի Բերձոր Շուշի հատվածի որոշ կտորներ, քանի որ մերոնք թշնամական ուժերի որոնողական աշխատանքներ են իրականացնում։ Այսինքն, պատերազմը ոչ միայն շարունակվում է, այլև շարունակվում է ցավոք ամենևին ոչ գետաշենը եւ Շահումյանն ազատագրելու բաղձալի սցենարով։ Բա եթե ծանր պատերազմը շարունակվում է, էլ ինչ քննարկում, ինչ բան։ Ինչի համար եք դա անում։ Օրենքով արգելել է կառավարության քննադատությունը։ Այդ պայմաններում էլ ինչ քննարկում։ Օրինակ, եթե ինչ-որ մեկն ունի կարծիք, որ պատերազմից լավ էլ հնարավոր է խուսափել։ Եթե գործող իշխանությունները վարեին ճիշտ արտաքին քաղաքականություն չփչացնեին մեր դաշնակից Ռուսաստանի հետ հարաբերությունները, ժամանակին բացահայտեին վտանգները եւ փորձեին չեզոքացնել դրանք, որ պայմանական եմ ասում, պատերազմից լավ էլ հնարավոր էր խուսափել, եթե 8-ից 9 ամիս առաջ չխախտվեր կողմերի ուժային հավասարակշռությունը թուրքական բայրակթարների մատակարարմամբ։ Կարող է այդ կարծիքը բարձրաձայնել, թե արգելված է, թե չի կարող, քանի որ դա այս պահին կվնասի մեր հիմնական ու միակ ազգային գործին, թշնամուն դիմադրելուն ու մեր հայրենիքը պաշտպանելուն։ Եվ զոմբիները կգան ու կգրեն, թշնամին կարդում է, մի գրեք, հարգելիներս, թշնամին դիտում է Նիկոլի լայվերը, հարցազրույցները, հայտարարությունները, թարգմանում է եւ երբեք ոչ մի ղեկավարի հասցեին Նման ցածրորոշ գնահատականներ չեն եղել։ Դուք վախկոտեք, որ վախենում եք ձեր սիրելի լիդերին ասել անել այն ինչ ճիշտ է։ Դուք եք չէ իրեն ընտրելու սիրում, դուք իր լավն եք չէ ցանկանում։ Դուք այդտեղ չեք տեսնում։ Երբ որ դուրս է գալիս ու խոսում ցավոտ փողզիջումներից, ընդ որում գաղափար, որ այսօր երկրորդել է Էդմոն Մանուկյանը, եւ խոսում է կապիտուլյացիայից։ Անում է շոու ինչ-որ պլացդարմում եւ այլն, դմդմփույով ենք մենք հիմա առաջ գնալու, չի լսում դիվանագիտական միջազգային հանրությունը,
Չի լսում դմդմփու, ինքը քաղաքակիրթ խոսակցություն է պահանջում, անցել է այդ ժամանակը։ Եվ մեր զինվորը դրա կարիքը ունի։ Ինքը վստահ է իր գործում։ Մենք ուզում ենք քաղաքական իշխանությունը վստահ լինի իր գործում, իրենք վստահ չեն, իրենք մուտիլովչիկությամբ են զբաղված, իրենք խաբեությամբ են զբաղված։ Էլ ինչ քննարկում, եթե կարծիք արտահայտելու ազատությունը սահմանափակված է, դա եղավ քննարկում, թե ներքաղաքական ուղղվածությամբ քարոզչություն։ Այս պայմաններում մարդիկ կարող են մտածել, որ այսօր հասական պահին նման քննարկումներ նախաձեռնելու նպատակը սխալները թաքցնելն ու վերահաս պատասխանատվությունից խուսափելն է։ Ես կարծում եմ լավ կլինի, եթե միասնական տեղեկատվական կենտրոնի աշխատանքը լինի իրավիճակին համարժեք, այսինքն հանրությանը տրամադրվի անհրաժեշտ տեղեկատվություն ռազմաճակատից, մեզ տրվեն հանձնարարականներ այն մասին, թե որ մեկս ինչ անի ու ինչպես անի, որպեսզի առավելագույնս օգտակար լինենք, իսկ մնացածը հետո։ Բայց նույնիսկ այս ընթացքում չեք շարունակում եք, չէ՞, նույն տոնով ձեր մոտ պատերազմ չկա։ Այն ինչ որ իրականացնում է ԿՊ-ն, տարբերություն չկա նախապատերազմականից։ Հələ մի բան էլ ոգևորվել եք, հələ մի բան էլ դուրս է գալիս արդարադատության նախարարը Սամալիչն ու ասում է ինչի ինքը չպետքա ծառայի, ու ինչի պետքա օգտվելով առիթից ինքը խոսքի ազատության սահմանափակում մտցնի։ Ինչի՞։ Այդ ինչ եք պայմանավորվել։ Ու մի հարց տամ ընդդիմությանը։ Եթե մենք գիտենք, որ կա նման այսպես դիզայն եղած նախանական պայմանավորվածություն, մենք դրա դեմ ինչ-որ բան անում ենք, թե տենց նստել ենք ինչ-որ մարդիկ սենց տարբեր տեղերից, ցավի զգացողությունից, անտանելի ցավի զգացողությունից, լայվ կմտնեն, լայվ կանեն, ու այդ ժամանակ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Այդպես է ձևը, այսինքն երբ որ հայրենիքը վտանգի մեջ է, այդ մենակով մենք ենք զգում, դա ճիշտ է։ Ես մի տեսակ կոմֆորտի զոնա եմ տեսնում այդ լռության մեջ։ Ես չեմ տեսնում օբյեկտիվ պայմանները լռությունը պահպանելու մեջ։ Ու իմ մոտ այդպես տարակուսանք կա։ Ես գիտեմ այս իշխանություններն ինչպիսին են ու իրենցից ինչ սպասել։ Բայց ես ուզում եմ հասկանալ, ձեզնից ինչ կարող ենք սպասել։ Շատ տարօրինակ է, շատ, այս լռությունը եւ այլն, ես գտնում եմ, որ պետական պաշտպանության կոմիտե պետք է կազմվի, ես գտնում եմ, որ Ռուբեն Մելիքյանի, նաեւ Արթուր Ղազինյանն էր իմիջիայլոց շատ լավ ուրեմն մեկնաբանել այս ամենը, շատ ճիշտ էր մեկնաբանել։ Մեկ վարքյան։ Այո, Արթուր Ղազինյանը գրում է այս դեպքում, ասում է մեկ բան կասեմ, հնարավոր էր արդյոք խուսափել պատերազմից հարցի պատասխանը կտրվի ապագայում հարուցվելիք քրեական գործի շրջանակներում կատարվելիք համակողմանի լրիվ եւ օբյեկտիվ նախաքննության արդյունքում շատ կոնկրետ փաստերի եւ ապացույցների ուժով, դա հետո իսկ հիմա միայն հաղթանակ։ Հաղթանակին լծվել չի նշանակում, որ մենք բոլորս դառնում ենք ԿՊ-ական, նիկոլական, չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում դադարեցվում է ժողովրդավարությունը եւ դուք, միայն դուք իրավունք ունեք ինչ սահմանումներ տալ։ Դուք այնպես եք խորացրել պառակտումը, մենք չունենք քաղաքակիրթ բանավեճ։ Դու զոմբիներ ես քշում առավոտից իրիկուն։ Ու ընդ որում քո զոմբիները գալիս են, դու խոսնակներ ունես, միկրոֆոններ ունես Գլենդելի գեղերից, Մոսկվայում շատ տարօրինակ ինչ-որ այդպես փորձագետներ կան, որ տեսնում եմ ռուսական 5-րդ Շարասյան, լիբերալ նավթոկրատիայի, այսպես ասած կարելի ասել, դրանց տնօրինման տակ գտնվող մեդիա միջոցներ աշխատացնող մարդկանց եմ տեսնում, իրանց գույնը ինձ դուր չի գալիս։ Հիմա երևի որ լսում են, գիտեն իրանց մասին եմ խոսում։ Դուք ես մի կտոր Հայաստանից Մեր 3 միլիոն ազգաբնակչությունից եւ մեր 150 հազարանոց Արցախից, որտեղից 90,000-ը տեղահանվել է, ձեր է Տաթևիկ Հայրապետյանը հիմա ձեզ կապացուցի, ոնց իրանք մեղավոր չեն այս վիճակներով։ Դուք իսկապես կարող եք նստել ու տենց որոշել ով ինչ խոսա։ Երբ որ ձեր թիմը, ձեր ղեկավարը կատարում են ոչ կոռեկտ հայտարարություններ շարունակաբար։
ու դուք միկրոֆոններով դուրս գաք ու պրոստը մարդկանց սպառնաք։ Ընտանիքներին սպառնաք, չգիտեմ ինչին սպառնաք, հարց են տալիս, ասում են Սփյուռքից ուղարկված միջոցները ցույց տվեք ոնց եք վատնում, ցույց տվեք, որ պարգևավճարներ չեք ստանալու։ Ասում եմ, այս տեխնիկական խնդիրը չեն կարողանում քանսել անենք պարգևավճարները, ձև գտեք քանսել արեք։ Ոնց ձև գտակ Աննա Հակոբյանի ֆոնդերում գումար լցրեցիք։ Չխոսանք այդ ֆոնդերի մասին, ինչին քով է։ Մեր մոտ հիմա ֆեոդալիզմ է, ու մենք ունենք այտենց բան, ֆեոդալ եւ ֆեոդալուհի ունենք։ Սաղս իրենց պտի պաշտենք, չի լինելու դա, հայ ազգը թմբիրի մեջ չի ընկնելու, որպեսի դուք միևնույն է, սպասելով այդ ձեր իբրև թե դեմոկրատները կգան, այս կանեն, ընդ որում տաթևիկներին մյուսներին խորհուրդ եմ տալիս կարդալ ձեր սրտի Carnegie Endowment-ում շատ հրաշալի վերլուծական է Մերձավոր Արևելքի եւ Անդրկովկասի տարածաշրջանի մասին, որտեղ շատ այսպես նույնիսկ թավշասեր, որտեղ Carnegie Endowment-ը այդ ձեր տրոյական զին կառուցած ինստիտուտներից մեկն է, ինքը բացատրում է, որ որևէ տարբերություն եւ փոփոխություն հատկապես Անդրկովկասում հայ եւ Կենտրոնական Ասիայում չի լինելու, անկախ նրանից Բայդենն է թե Թրամփն է։ Որտեղ այնտեղ կա Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի հակազդող գործոնը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռեսուրսների սակավության գործոնը։ Այսինքն դուք մեկ ամիս է մեկ ամսից ավել է, պոզ ու պոչ եք խաղացնում, դուք որոշակի ռազմական, ստրատեգիական կարևորության դիմումով չեք հանդես գալիս Ռուսաստանի հետ հարաբերություններում, սպասելով դեմոկրատները կգան, ՆԱՏՕ-ի ռոզվի սկանդինավացի կգան Անդրկովկաս, ու դուք այտենց կապրեք չաղ ու բախտավոր, մեղրու կարագի մեջ լիժակը քշեք, ու Արցախին ու Հայաստանին ոչինչ չի լինի, ու Դավութ Օղլուն էլ կգա իշխանության Թուրքիայում ու հայ ազգին ոչինչ չի լինի, այսինքն Սուլթանի երիտ թուրքերի իշխանության, Սուլթանի իշխանության եւ Աթաթուրքի իշխանության միջև դուք ինչ որ տես տեսել եք տարբեր վերաբերմունք հայերի հանդեպ։ Դուք երբևէ տեսել եք հայերի հանդեպ որևէ որակավորմամբ թուրքական իշխանության մոտեցման տարբերություն։ Ձեզ ով է երաշխիք տվել, այս հարցը արդեն հռետորական է դարձել այնքան աուտում կախվել։ Մակունցը, որ ասում Ադրբեջանը հարձակվելիս Թուրքիան չի հարձակվելու, չի օգնելու։ Մենք կարող ենք իմանալ այս արտահայտության, որտեղ վերջի վերջո պարլամենտում ինչ որ տենց պաշտոն ունի, այդ վայտիկինը։ Ինքը ինչ հիմնավորմամբ է սա ասում, ինչ երաշխիք է տվել Թուրքիան։ Ձեզ, թեկուզ բանավոր, թափանցիկ եք, չէ՞, որտեղ զգում եմ միայն նման երաշխիք ստացած մեկը կարող է նման տեսանկյունից կարծիք արտահայտել։ Ու այդ դեպքում ով է թրքասերը, ով է թուրք ներողը, ով է Թուրքի հետ աշխատողը, Մակունցը։ Մակունցը, չէ՞։ Անմխիթարը։ Մի քանի հոգիներ ԿՊ-ի ողջ այդ հոգաբարձուների խորհրդի կազմում, Նիկոլի խորհրդականներ, ինչպիսի բանակցություններ եք դուք վարել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, ուր են տրանսկրիպտները։ Դուք ասում եք, դուք այտենց բռնապետներ չեք, դուք հələ մի բան էլ մենք պետք է մերսի ձեզ ասենք, իբր թե դուք եք մեզ խոսքի ազատություն տվել։ Հա, իբրև ապացույցել ասում եք, Սերժի Բախտխի չէր խոսում։ Ես սաղի ժամանակ եմ խոսացել։ Ես ձեր մեջ գիտեմ մարդիկ, ովքեր երբեք չեն խոսացել։ Քոչյանի ժամանակ Քոչյան են գովացել, Սերժ Սարգսյանի ժամանակ Սերժ Սարգսյան են գովացել, հիմա Նիկոլի ժամանակ Նիկոլ է գովում։ Ես ես բոլորիդ հաթաթ գիտեմ։ Այս ուզում եմ իմանամ, Թուրքիան ձեզ ինչ երաշխիք է տվել։ Ինչից եք դուք վախենում, որ դուք պետական պաշտպանության կոմիտե չեք ստեղծում, ինչը ամենաառաջին բանն է, որ ցանկացած ռազմական դրության մեջ հայտնված երկիր իրականացնում է, որտեվ դա իր գերակա շահն է, որտեվ հասկանալով, որ հասարակությունը, ոնց ասեմ, քնած յոնջա չի, թան չի խմել, յոնջա չի կերել, չի հարբել, խոտերի մեջ չի ընկել, վրան գինու լականերով, իրանց կնանիք չեն նկարել, այդ նկարները գցել Facebook, ասել, որ իմ հոգնած ամուսինն է եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը տենց բան չի եղել, չէ՞։ Մենք ինչ ենք ասում։ Պետական պաշտպանության կոմիտե ինչ է նշանակում։ Որ հասարակությունը արթուն է, հասարակությունը ունի տարբեր ճյուղեր, տարբեր մտածելակերպեր, տարբեր կուսակցություններ, եւ պատերազմը չի կարող նրանց մտքի ազատությունը իրենց խլել։
Նշանակում է это la պարտություն, вообще-то թշնամու հանդեպ։ Թշնամիտ բռնապետ է, թշնամիտ թալանչի է, օֆշորային տեր եւ տիրուհիներ են, երկու թշնամիներն էլ ողջ ընտանիքներով լծված են, ուղղակի լծված են իրանց ազգերը կեղեքելու, իրանց ժողովրդին կեղեքելու գործին, երկուսն էլ տնտեսական հուժկու կոլապսի գնացած վիճակում են, հուժկու բախումներ, էթնիկ հողի վրա եւ այլն, հայ ազգը իրենց հավասար չի։ Մենք խնդիր չունենք իրար միս ուտելու, որ մենք ինչ որ ասենք, այս ինչ խումբը թող խոսա, այն ինչ խումբը թող չխոսա, այս մեկը սենց է, այն մեկը նենց է, դուք չունեք դրա իրավունքը։ Չունեք ու վերջ, պրոստը տենց է, մենք հայ ենք, հայը ուրիշ ձև է կռվում։ Հայի վարած պատերազմը ուրիշ ձև է։ Պետական պաշտպանության կոմիտեն ենթադրում է, որ բոլոր տարբեր մտածելակերպ ունեցող ուժերը ներկայացնելով մեր ամբողջ հասարակության բոլոր ուղղվածությունները, իրենց լավագույն կադրերով կայացնում են որոշումներ։ Այդ ինչ բարդ բան կա դրա մեջ։ Մենակ Նիկոլը կարա, այդ որ իր այդ կապիտուլյացիայի ճառը ասում է, եւ չկա որևէ մեկը։ Եթե ինքը չլինի, ուրիշ ոչ մեկ չպետք է լինի վարչապետ։ Ինչի՞։ Ամբողջ Հայաստանում ասում էր 3 միլիոն վարչապետ, չկա իրանից բացի։ Ես գտնում եմ, որ մի բան էլ ուշացած է, ես գտնում եմ, որ 2.5 տարի կապիկությամբ պետք չէր զբաղվել։ Ես հիմա կկարդամ Ռուբեն Հակոբյանի շատ հանգամանալից բացատրությունը, թե ինչ կտա Փաշինյանի ինքնական հրաժարականը։ Կարդում եմ. Թիվ 1. Ձևավորվում է Պաշտպանության պետական կոմիտե, որտեղ պետք է ընդգրկվեն փորձառու, քաղաքական, դիվանագիտական, ռազմական գիտելիքների տիրապետող պրոֆեսիոնալներ։ Փորձառու պրոֆեսիոնալներ։ Ոչ թե փորձառու գրանտակեր, սորոսա գրանտակերներ։ Ոչ թե թուրքերի, ադրբեջանցիների հետ որևէ առնչություն, այսինքն որևէ մեկը, որ թուրքերի, ադրբեջանցիների հետ հաշտեցման, ներման, չգիտեմ ինչ է արել, ինքը այնտեղ չպետք է լինի։ Որտեվ դրանք մեր թշնամիներն են, այդ մարդիկ զգոնություն չեն ունեցել, թշնամու հետ համագործակցել են։ Երկրորդ, ինքնակամ հրաժարականի դեպքում չեզոքանում կամ նվազում է հասարակության մեջ առկա ատելությունն ու չարությունը։ Հայտարարությամբ Փաշինյանը հատուկ ընդգծում է, որ դա անում է ինքնակամ իրավիճակի թելադրանքով, հանուն պետության եւ հաղթանակի, կոչով դիմում է ժողովրդին համախմբվել պետական պաշտպանության կոմիտեի շուրջ։ Երրորդը, արմատապես պետք է փոխել արտաքին քաղաքականության շեշտադրումներն ու որակը։ Համաձայն չեք։ Դմդմփու գոռացող փողոցայիններ, համաձայն չեք։ Հայաստանի իշխանությունները ռուսական կողմի համար պետք է լինեն համոզիչ եւ վստահելի գործընկերներ։ Նշանակում է ցանկացած էլեմենտ, հատկապես ուժային կառույցներում, որը իրականացնում է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների դեմ որոշակի գործողություններ, իրենք պետք է հեռացվեն պետական բոլոր լծակներից։ Ժամանակին Պուտինին կագեբեշնի գյադա կամ դեսպանության առաջ դրոշը այրող պաշտոնյաները, այստեղ մի բարպակասա, Պուտինին կագեբեշնի գյադա անվանող կամ դեսպանության առաջ ռդն դրոշը այրող պաշտոնյաները ինքնակամ մեկուսանում կամ մեկուսացվում են բանակցային գործընթացից։ Miranna, se paracalo, βγάλε τις γάτες έξω. Είναι εκεί πέρα και φωνάξουν και δεν είναι ωραία. Չորրորդը, նոր իշխանությունն ուղերձով դիմում է ժողովրդին, ստեղծված ծանր իրավիճակից պետությունը դուրս բերելու, ռազմաճակատում իրավիճակը փոխելու հստակ եւ իրատեսական ծրագրով։ 5. Պետական պաշտպանության կոմիտեն ազգային ժողովի հետ համախորհուրդ ձևավորում են ժամանակավոր կառավարություն 6-ից 8 ամիս ժամկետով։ 6-րդ կետ. Ազգային ժողովն այդ ընթացքում փոփոխություններ է կատարում կուսակցությունների մասին օրենքում եւ ընտրական օրենսգրքում։ 7-րդ. Վերնշված ժամկետում նշանակվում է ազգային ժողովի արտահերթ ընտրություններ։
Ազգային ժողովի արտահերտ ընտրություններին հաջորդող նոր կառավարություն ձևավորելուց հետո պետական պաշտպանության կոմիտեն եւ ժամանակավոր կառավարությունը անմիջապես վայր են դնում իրենց լիազորությունները։ Այստեղ ինչ որ անհասկանալի բան կա։ Նիկոլը իրավիճակին չի տիրապետում, անցնում է ուղակի հայերի համար ամենաանընդունելի կարմիր գծերը։ Ընտանիք, հայրենիք, եկեղեցի, ամեն ինչ սրբապղծում է, ինչև հիմա մտել է ինքը, թե ով ինչ պետք է խոսի եւ բոլորի բերաները փակի եւ բոլորին սպառնա։ Եվ տալիս է թյուրիմացության տանող թե ինտերվյուներ, թե կարծիքներ, եւ ստեղ մի ասեք, որ ես չխոսամ, որովհետեւ թուրքը լսում է։ Թուրքը վարչապետի բոլոր հայտարարությունները թարգմանում է, ու դուք տեսնում եք իրանց կոմենտներում, ոնց են այդ տեքստերը օգտագործում։ Ու հիմա Թավիշը որպես վրեժ իրենց ընդդիմախոս գործիչների, ուրեմն բերանից վերցնում է խոսքեր, դրանք ինչ-ինչ ճանապարհներով հայտնվում են տազիկների մոտ, ու սկսվում է այդ գործիչներին այնպես ներկայացնելը, իբրև թե իրենք ինչ որ տենց թրքամետ են, այն գործիչները, որ 2.5 տարի ասում էր երեխեք մի արեք այտենց թուրքն է գալիս, ինչ եք մեզ ասում, որ մենք կոմպլեքսներ ունենք, մենք չենք հասկանում խաղաղասեր եւ առաջադեմ թուրքերից ոչինչ, կատակներ եք անում, որ մենք ասում ենք թուրքը նայում ուրախանում է, դուք ասում եք հլը սրանց նայես ինչ հետա մնացեն, ինչ են սենց բաներ ասում։ Մենք ամբողջ այս թուրք-ադրբեջանա-վարձկանական ոհմակին կհաղթենք Ռուսաստանի հետ ճիշտ համագործակցության պայմաններում։ ՆԱՏՕ-ն չի գալու։ ՆԱՏՕ-ի համար դրոշակակիր հանդիսացող որոշակի տարրեր, որոնք նաև Ռուսաստանի եւ Ամերիկայի ներսից, Ռուսաստանի դեպքում նույնիսկ հայ լինելով, ուղղորդված են ռուսական 5-րդ Շարասյան կողմից, որտեղ ներդրում են կատարել ամերիկյան հատուկ ծառայությունները, որովհետև Սորոսի ֆոնդերը, Carnegie Endowment, մյուս ինստիտուտները արգելված են, դուք հիմա քարոզչություն եք անում, որ ՆԱՏՕ-ն մտնի Հայաստան, որպեսզի հետո ՆԱՏՕ-ն գա զտագրի ձեր Ռուսաստանը թե հարավից, Անդրկովկասից գնալով վերև, եւ թե այնտեղ արևելքից, Մոլդովան, Բելարուսիան հանկարծ կանեն բու եւ այլն, եւ դուք Լեհաստանի գործոնը չեք տեսնում։ Դուք չեք տեսնում հետաքրքիր գործընթացները Հունաստան, Բուլղարիա, Հյուսիսային Մակեդոնիա, Բուլղարիան ասացի, Սերբիա, չեք տեսնում այդ ամեն ինչը։ Ձեր կարծիքով Ռուսաստանն ու Չինաստանը ձեռքերը ծալել են, նստել են, ոչ մի բան չեն անում։ Դուք ինչ ՆԱՏՕ-ի մասին եք խոսում, եւ վերջը, եթե դուք ուզում եք ՆԱՏՕ գնաք, եւ արևմուտք գնաք, ինչի եք դուք թաքնվում։ Ձեր լոզունգները, որ Ալենը տենց Պուտինին ձոներ է նվիրում, ձեր կակունց, մակունց, կուկունց, մուկունց, լուկունցները, որ հանկարծ Պուտինին ինչ որ տենց ձոներ, օ մեր ռուս-հայկական հարաբերությունները, չգիտեմ ինչ, այս կոմենկոն, որ տենց տարածում եք։ Ռուսը չգիտի դուք 2-3 տարի առաջ ինչեր եք գրում, ինքը ձեզ հավատալու է, որովհետև դուք պուպուշ բան եք գրել։ Միայն այն ֆակտորը, որ դուք դրանով ծածկվում եք, նշանակում է, որ կա հնրային պահանջ, որ ոչ ոք Ռուսաստանի Դաշնության անվտանգության գործոնից Հայաստանը չզրկի։ Այն է ռուսական ռազմաբազան եւ հայ-ռուսական ռազմական համաձայնագրերից, դաշնագրերից բխող որոշակի պարտականությունների framework, ինչպես շրջանակները։ Այսինքն այդ 2016 ապրիլյանից հետո, որտեղ կարելի է ստեղծել միացյալ կոմանդովանի, ինչպես է հրամանատարական շտաբ եւ հակահաբեկչական գործողություններ իրականացնել նույն Արցախի տարածքում եւ այլն։ Ինչ կա դրա մեջ։ Դուք ասենք այդ ֆինտ ու ֆլուշկեքով Ռուսաստանից ուզում եք թաքցնեք, որ դուք դեպի ՆԱՏՕ եք գնում, ազնիվ եղեք, ասում եմ, անվանենք, որ դուք գլոբալ նեոլիբերալ ֆաշիզմի ջատագովներ եք, դուք Նիկոլ Յուգենդ եք, դուք մեզ տանում եք դեպի պայծառ
նուվո տրոցկիստական ապագա, հակեք համապատասխան համազգեստներ, որպես տես դուք տենց հիմա ինքներդ ձեզ էլիտա եք տենց սահմանել, դուք հատուկ ֆորմ եք հակեք, ոնց որ նացիստներն էին հակնում, մենք մեր վրա երևի տենց զվյոզդիչկեք խփեինք, ոնց որ հրեաներին էին տենց խփում, հա, որ տենց երևա էլ, որ դուք տենց քաղաքում կռուծիա տանող եք, ու մենք մնացածս բոլորս կարծիքի իրավունք չունենք։ Հա, մենակ ձեր առաջին չակրան մտած կերպարները տարբեր երկրներից, իրանք որ տենց մարդկանց սպառնում են, բան, տենց վիրավոր են ձևանում, բանը տենց տունը քունջուկ ու ճախում վերընկած, քանի ընդդիմությունը տենց առաջնագծում կռվում է եւ այլն եւ այլն։ Իրանց հատուկ կարգավիճակ տվեք, ձեռները պլետներ դրեք Բանեսյանեյան, կար է մի հատ տենց հեղափոխության պահպանակ կար։ Ալամ աշխարհին սպառնում էր բան, հետո ծեծ կերավ։ Ոսեք որ գնում եք ՆԱՏՕ։ Ու դրեք հանրային քննարկման, թե ինչպիսի քարտեզ է ենթադրում դեպի ՆԱՏՕ գնացող Հայաստանը։ Եվ ով է դրա հիմնական հովանավորը։ Ինչու Արմեն Սարգսյանը ունենալով իր բոլոր ներազդեցության լծակները Ռուսաստանի Դաշնության հետ չի գնում ուղղակի երկխոսության, ինչու չի իրականացնում սահմանադրությունից բխող իր գործառույթը եւ այլն, ինչ չի անում։ Լրագրողը հարցնում էր, արել էին չէին դիմել, հիմա նորից մի ամսից ավել պատերազմը ամսից ավել պատերազմը, հա, հլը հավաք անում, հազիվ հայ էին սպանում, թող գնային Բաքվի ամբարտակը պայթեցնեին, ջուրը քաղաքը տանի պրծնեինք, շարը գցեին ահաբեկիչների վրա, մեկը իրանց մոտ այդ ստացվում է, լավություն կանեն գոնե, полностью согласна, լրիվ համաձայն եմ ձեր հետ։ Ու մի հատ իրանց նայեք էլի, այս հարցակումները ուղղած հայկական հասարակության վրա, մենք որ պատերազմի ժամանակ ենք այս աստիճան պարակտված եղել, այդ երբ է տենց եղել։ Ախպեր ՆԱՏՕ եք ուզում, գրեք, ես ուզում եմ ՆԱՏՕ, ու մենք կտեսնենք։ Քանի հոգի է ուզում գնա ՆԱՏՕ, հանգիստ դուս եկեք խոսացեք, ձեր մեջ կան տենց աղմախներ, ասում են ՆԱՏՕ-ն մեզ կփրկի, այս կոմ, գնացեք քննարկման, ռուսական ռազմաբազայի ներկայացուցիչ, Ռուսաստանի դեսպանատնից ինչ որ մեկի հետ, բաց քննարկում, կանգնեք բաց երեսով, մաքուր երեսով, որտեվ այդպիսին է հայը, եւ բացատրեք, ինչ եք դուք սպասում ՆԱՏՕ-ից, ինչ եք սպասում Բայդենից, Սորոսից, ոչ թե դանչիկի կրուծիտները։ Մենք գիտենք արդեն Սորոսի ֆենոմենը ինչ է։ Քարտեզը դրեք սեղանին, տեսնենք, ովքեր են այդ քարտեզի հովանավորները։ Ինչի ենք մենք զրկվում Իրանի հետ կարևորագույն կյանքի գիծ հանդիսացող սահմանազատումից։ Մենք միասին սահման պետք է ունենանք։ Ինչու մենք չունենք նույն դինամիկան ուժային կառույցների միջև աշխատանքի Ռուսաստանի Դաշնության հետ եւ դրա մասին խոսում են ռուս փորձագետներ եւ ռուս գործիչներ։ Որոշ մեդիա գլուխներ, որ խոսում են Ռուսաստանից, ես իրանց չեմ վստահում, որտեղ ես գիտեմ այդ կանալները, այդ հարթակները ում են պատկանում, ֆինանսական աղբյուրները գիտեմ, ես գիտեմ դուք ինչ խաղ եք խաղում։ Տրոցկիզմը չի անցնելու, ու եթե դուք հայ եք, հրաժարվեք այդ փողերից, հրաժարվեք 5-րդ շարասյունից, որովհետև ՆԱՏՕ-ն ինքը ցանկանում է հարավային Կովկասից անցնել հյուսիսային Կովկաս, այնտեղ իրականացնել այն, ինչ իրականացվում էր Չեչնիայի պատերազմների ժամանակ, եւ իբրև թե քանդել ռուսական բանակը եւ ռուսական պետությունը եւ այլն, ինչ որ տենց այդ երկիրը չունի այտենց բզիկ լնելու, հակում չունի։ Եվ Չինաստանը թույլ չի տալու նման կապիկություններ իր սահմանի մոտ։ Դուք ինչի ազնիվ չեք, ինչի մենք ձեններս պետք է կտրենք, որ դուք մեզնից բարձր գորակ, որ դուք ռուսների հետ դաշինք, դուք իբր թուրքերի դեմ եք, իրականում լրիվ դրա հակառակն եք անում։ Ու մենք այդ իրողության մասին չխոսանք, մենք զոմբի չենք, հետո ձեր կարծիքով մենք փոքրամասնություն ենք, չէ՞։ Մենք ճղճին փոքրամասնություն ենք, մեր կարծիքը ճիշտ չի, ինչ որ չգիտեմ ինչ է, այս կոմ են կոմը, բլա, այսենց իմ երեսովի մքաունտից դուս գամ խոսամ, ասում եմ fake է, երբևէ որևէ իշխանության ոչ մի ծառայություն առաջ չկամ, աշխատած չկամ, ոչ մի բան առաջ չկամ, ինքը նախկին է, այս ինչը չգիտեմ, ինչն է, բան, այտենց բաներ եք որ տարածում, ու որ սուտ է։ Մենակ այդ ձևով մենք այսինքն այդ փոքրամասնություն ենք այդքան։ Ինչ է կտենց, հարուրներով, հազարներով, ինչ-որ ֆեյքեր, զոմբիներ են քշում, ինչ-որ եսի մինչեր գրեն, ու ասում են ինչի այնքը մեր Նիկոլի մասին տենց ասում, որտեղ ձեր Նիկոլը վարչապետ է, ձեր Նիկոլը պետք է համապատասխանի ՀՀ սահմանադրությանը։
Վարչապետները ինչի համար են քլնկվելու համար է վարչապետը, բա ինչի համար է վարչապետը։ Դուք Ամերիկայում ապրողները չգիտեք դա։ Դուք առավոտը զարթնում եք ու պաշտում եք Տրամփին, հա։ Այտենց բենամուկի մեծ աստված եք անում։ Տրամփի դեմ բան չպետք է խոսակ, ուր որ գնում եք պետք է շշուկով խոսակ։ Հո դուք աննասուն չեք արա։ Ձեր գեղի բոստանային ապուշությունը մենք չենք հասկանում ամերիկյան հատուկ ծառայությունների ներդրումը իմенно այտենց օխլոսի մեջ, այ հենց այդ ամերիկայության օխլոսի շերտերում, որպեսզի իրականացնի այն, ինչ որ կատարեց Ուկրաինայում, Սիրիայում եւ փլուզի մեր հասարակությունները, որ ինչ նատոյացված Հայաստանում գալու եք դուք այտենց ապրեք։ Մենք սաղս մեռնելու ենք, ոչնչանալու ենք եւ այլն, որ դուք գաք ապրեք։ Ինչի դուք հիմիկվանից ընդեղ չեք ապրում, ինչի դուք առաջնագծում չեք։ Բա այդ պետությունն է, դա պետության շնորհք է։ Ես չեմ կարծում դա պետության շնորհք է։ Ու մենք չպետք է խոսենք պետությունից, պատերազմա, չպետք է հարցեր տաս։ Ինչի են բժիշկների հետ այսպես վարվում։ Պատերազմը, այսինչ, պատերազմը, ես որ ասում եմ պատերազմը գալիս է, դուր էր Տաթևիկ ու այն մնացածը, ինչի չեք լսում։ Ինչի եք զրպարտություններ տարածում։ Ու ձեզնից շատերն թաքուն լսում են, չերեզներով հարցերել եք ուղարկում։ Այն ցույցերը, որ դուք գնացել եք իբրև թե շատ ուշացած Էրդողանի դեմ սանկցիաներ իրականացնելու իբրև թե Արցախի անկախություն ճանաչելու Թաքուն կապնվել եք հետս իմանեք ոնց են այդ ձևակերպում, ստացվեց, չի ստացվելու, այսօր ես դրել եմ, հատուկ թարգմանել եմ և դրել եմ, հատուկ հոդված եմ դրել, Թրամփի և Էրդողանի միջանձնական կապը, դրա մասին բազում լայվեր եմ արել, Թուրքիայի ծրագրերը Հայաստանի ոչնչացման մասին, Հունաստանի ոչնչացման մասին, Թուրքիայի ծրագիրը օգտագործել հարավ-արևելյան Սիբիրի ժողովուրդներին, սուննիներին, Մոսկվայի դեմ, Դու ինչ ես անելուց եղել, ինչով ես զբաղվել, ասելով որ Հրեր Թովմասյանը վատնա, Ապրիլյանը վատնա, Խաչատուրովը վատնա, բա որ գիտեր պատերազմ է գալու աղջիկ ջան, ինչ էր Խաչատուրովին հապկից հանում, ինչ էր Սորոսական, խորհրդականը վարչապետի այլ երկրի քաղաքացիություն ունենալով, ինչի էր քարոզում Խաչատուրովի գլխին սարքելու գործընթաց, ինչի էր ԱԱՑ-ն Եվ ՀԿՑ-ն սարքում Խաչատուրովի գլխին, եթե գիտեք պատերազմ է գալիս, ու Խաչատուրովի այնտեղ գտնվելը մեր շահերից է բխում, մեր գերակա պետական շահից, ինչի ես կպնում։ Ու հիմա այդ նույն Խաչատուրովների ընտանիքն է, չէ՞ առաջնագիծը նաև պահում, որ դուք այտենց բլթցնեք, այտենց ֆրֆրակրուտի տլնեք։ Էս ի՞նչ խաղերը։ Ու մենք չխոսանք, գլավն է մենք չխոսանք, իրանք խոսան, պախարակեն բոլորին, ստեր հանեն, զրպարտեն, կեղծիքներ, թշնամանք, ատելություն, հայհոյանք, բոլորը լինեն դասալիքներ, բացառություններ կամ բնականաբար։ Ձեր հոգաբարձուների խորհրդի անդամը ամբողջ կյանքում սորոսական քարոզչությամբ զբաղվելով գրել էր որ հայ տղամարդիկ, քանի որ կա պատերազմ Ադրբեջանի հետ, իսկ մենք չպետք է պատերազմենք, որտեվ կարևոր չի աս դարածքները, որուն կպատկանեն Ադրբեջան թե Հայաստան, որտեվ մարդը դարբերություն չէ, մարդը որ դարածքի վրա գաբրե, ինչը սեր է հայրենի հող, ինչու մենք գաբրենք այդ հայրենի հողին վրա, բլա բլա բլա, հա, այս բաները, որ հայ տղամարդը պատերազմի պատճառով միլիտարիստ, պատրիարքալ եւ ագրեսոր է։ Հիմա այդ միլիտարիստ պատրիարքալ ագրեսորները մեզ բոլորիս պաշտպանում են։ Չեք զգում, որ դուք չեք կարա այդ միլիտարիստ ագրեսոր, չգիտեմ ինչերի պատրիարքալների մեջքի հետևում, սենց ժողով հավաքել ու բացատրել, թե ինչի դուք մեղավոր չեք պատերազմը սկսելու մեջ, որտեվ կա հանրային պահանջ, չէ՞։ Ժողովուրդը հարցեր է տալիս։ Օրական առնվազն 2 թաղում գնացող ժողովուրդը ու իր զինվորին փնտրող ժողովուրդը հարց է տալիս, ասում է, «Էս ինչ է, էս ինչ ձև է, էլի թողա պատերազմը»։ Բայց երբեք սենց չի եկել, ու դու ասում ես, Աննան լայվում, ասել է հիբրիդային համաշխարհային պատերազմ քաղաքակրթության բախում, բայց Աննան նաև ասել է, թե այդ ամեն ինչը ոնց է սկսել եւ սառը պատերազմից ի վեր, եւ երկու աշտարակների անկումից ի վեր, եւ 2009 թվականի Սիրիայի դեմ կատարված գունավոր հեղափոխության այդ տրոյական ձիուց ի վեր, եւ նույնիսկ բացատրել եմ երկրորդ համաշխարհայինից հետո աշխարհակարգը եւ դրա տրամաբանությունը, գերակա ազգային շահերի ձևավորման տրամաբանությունը ԱՄՆ-ում, Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում, ԽՍՀՄ-ում, ներկայիս Ռուսաստանի Դաշնությունում, Չինաստանում, Մերձավոր Արևելքի երկրներում, Իրանում,
Ինչպես է վերաբաշխվել, ինչպես է ընկալվել, ինչպիսի փոխզսպման գործոններ են իշխել միջազգային իրավական նորմերի դաշտը ՄԱԿ-ի միջնորդությամբ, ինչ ասել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ ինչպիսի վտանգներ է իրենից ներկայացնում Թրամփյան Ամերիկայի կողմից ուխտադրժորեն կարելի է ասել միջազգային իրավունքի նորմերը ոտնահարելով Իրանի հետ կարևորագույն միջուկային համաձայնագրից դուրս գալը։ Օրինակ երեք Իրանի պարլամենտում օրենք են անցկացրել, ըստ որի միջուկային հարստացման ծրագրերը, որոնք նախկինում սահմանափակված էին այդ համաձայնագրով, քանի որ իրենք զգում են պատերազմի իրական սպառնալիք, իրենք այդ սանդղակը, կափարիչը կարելի է ասել, բարձրացրել են։ Ավելի մեծ ծրագրով հարստացում, ավելի մեծ նիշերով պետք է կատարեն, այսինքն ատոմային ռումբից 5 րոպե պակաս։ Ու դուք նոր եք սա բացահայտել։ Նոր եք իմանում սրա մասին, հիբրիդային պատերազմի մասին նոր եք իմանում, ու մենք չասենք, որ սխալ է եղել ձեր մտածելակերպը, ձեր մոտեցումը, չասենք, մենք միայն պետք է ասենք դուք սաղը ճիշտ եք կամ տենց չէ, օքեյ, ասենք թե սխալվել էինք, ինչի հիմա Նիկոլի հետ չես, ես Նիկոլի հետ չեմ, ես Հայաստանի հետ եմ, Նիկոլն էլ եմ ուզում Հայաստանի հետ լնի, ձեզ էլ եմ ուզում Հայաստանի հետ լնեք, այդ նշանակում է ոչ մեկ ոչ մեկի դեմ չի, դա նշանակում է պետական պաշտպանության կոմիտե, եւ ես ունեմ այդ իրավունքը ասելու, որ ես ուզում եմ պետական պաշտպանության կոմիտե, ու ես իրավունք ունեմ վարչապետի ինստիտուտը ամբողջությամբ քննադատելու հին հունական քաղաքական սատիրայի եւ մեկնաբանության եւ հռետորաբանության բոլոր ոճերով, որոնք ձեր օխլոկրատիային հասու չեն։ Եվ պետք է լսելու ընդունակություն ունենաք։ Ձեր հայրենակիցները ինչ են մտածում, ինչու են այսպես մտածում, ինչու տագնապ ունեն, ինչ ասել է այս դարի թուրքը, ինչ ասել է շրջանառել հայկական լրահոսներում Թավշյա Ալիևի հայտարարությունը, որի պրև թե մեկ վարկյան Միրաննա sorry, che ti nali Alex, apodo. Alex, rapo che hanno xeto. Շատ կատուն, 4-դ կատուն ենք, ամեն մեկը մի տեղից ինձ դուրս է գալիս, sorry։ Մենք ունենք այդ իրավունքը պահանջելու եւ ի տարբերություն ձեզ, քանի որ դուք եք մենք ու մերն ու ձերը դրել, մենք գտնում ենք, որ դուք պարտք եք մեր ողջ հասարակությանը, ողջ հայությանը պարտք եք արժանապատիվ հրաժարական։ Եվ ձեր թվից լավագույնների ներգրավումը պետական պաշտպանության կոմիտեում։ Ես գտնում եմ, որ մեզանից յուրաքանչյուրի սրբազնագույն պարտքն է կանգնել հայրենիքի կողքին։ Որևէ անձ չի կարող անձնավորվել որպես այդ հայրենիքը։ Հատկապես, երբ որ ռազմագիտական, դիվանագիտական, քաղաքագիտական բոլոր առումներով ինքն իրեն ապացուցել է որպես անընդունակ անձ եւ այդ անընդունակությունը ծածկելու, կոծկելու միակ միջոցը ռեպրեսիա, տերոր, էժանագին շոուներ, դեղնամամուլյան գործունեություններ, այսօր էլ մի բան ասեց անցավ, այն օրն էլ մի բան ասեց անցավ, Ռուսաստանին չդիմել, ինչքան երկարացնում ձգձգում ենք Ռուսաստանին ճիշտ դիմելու գործընթացը, այնքան ավելի շատ ենք կորցնում մեր սուվերենությունը, որովհետև Ռուսաստանի դաշնությունը եւ ոչ էլ Չինաստանը մետաքսյա ճանապարհը Սինիի վրա չի անցնելու ձեր ՆԱՏՕ-ին կամ ձեր Ամերիկային։ Նիկոլ, Եվրոպայում իրավիճակը փոխվել։ Եվրոպան ինքը ՆԱՏՕ-ից անկախանալ է ուզում։ Եվ շատ հետաքրքիր է, որ գերմանական Բունդեստագը հայտարարում է, որ Տրամպի ընտրությունը իր համար կատաստրոֆիկ է, իսկ Լպենի հայտարարությամբ ասում է, որ Տրամպը դա ազգերի սուվերենության, վերակառուցման, չգիտեմ ինքնորոշման իրավունքի վերահաստատման եւ այլն,
Որտեվ Եվրոմիությունը ցանկանում է գլոբալ կորպորատիվ ստվերային իշխանության կողմից այսպես չուչելի պես կառավարվելու փոխարեն սահմանել իր կարմիր գծերը, սահմանել միջազգային իրավական ճիշտ հաստատված նորմերի շրջանակներում եւ փորձել լուծել իրենց խնդիրները առանց պատերազմների, սառը, տաք թե հիբրիդային։ Շատ վտանգավոր է, երբ որ մենք այս շաբաթ ունենք Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի հայտարարությունը, որ MH17-ի գործով իրենք Հոլանդիայի եւ Ավստրալիայի հետ խոսելիք չունեն, որ ՄԱԿ-ի շրջանակներում ամեն ինչ սպառված է։ Եվ որ աշխարհը գնում է բախման, բոլոր այս մեծ գեոքաղաքական խաղացողները իրենց հայտն են ներկայացնելու։ Մենք տորտ չենք, որ կիսվենք, այս մի բաժինը ինքն իրեն տրամադրի ՆԱՏՕ-ին, այս մյուսը տրամադրի Ռուսաստանին։ Մենք ուզում ենք ամբողջական դուրս գանք սրանից։ Ով որ ամբողջականությունը կարող է ապահովել, նրա հետ էլ պետք է համագործակցենք։ Դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Եվ երբ որ ինչ-որ սորոսականներ գրում են, ասում են հետաքրքիր է, երբ որ մենք Թրամփ ենք քլնգում, ինչի մեր վրա չեն թռնում, ասում ինչ ես Ամերիկայի հետ հարաբերությունները փչացնում եւ այլն, նախ մենք ձեր դեմքին թռնում ենք, երբ որ դուք Ամերիկայի, չգիտեմ որտեղ եք մտածում եք, երկրորդը ոչ մեկ ձեր դեմքին չի թռնում, բոլորը ձեր ստերն են բացահայտում, ասելով, որ Ռուսաստանի Դաշնության ռազմաբազան է, որ գտնվում է Հայաստանի տարածքում եւ հայկական հասարակության ողջայության, անվտանգության միակ եւ ռեալ եւ գործող, նույնիսկ այս բանը որ խոսում են գործող, երաշխավորն է մեր անվտանգության։ Դժվար է հասկանալը։ Դրա համար երբ որ դուք խախտում եք դաշնագրերը Ռուսաստանի Դաշնության հետ ունեցած, կատարում եք արտահայտություններ, ձեր տեսակը գալիս է իշխանության եւ սկսում է օրակարգ թելադրել, մենք գտնում ենք, որ դա դեմ է մեր սահմանադրությամբ, մեր հռչակագրով պայմանավորված այս համաձայնագրերի իրականացմանը։ Դուք դրան դեմ եք գնում, այսինքն դուք մեր կոլեկտիվ անվտանգությանը սպառնալիք եք հանդիսանում։ Ու ձեր եթեները շատ վերացական են։ Եթե Բայդենը ընտրվեց, եթե ՆԱՏՕ-ն որոշեց գալ տարածաշրջան, եթե այնտեղ չգիտեմ մեկը կա, ինչ որ այտեն Սևրի դաշնագիրը դարձրել է իրան չգիտեմ ինչ, ալամ աշխարհով մանա գալիս սաղորը, ու տենց էլ ոչ մեկի ոչի բան չի համոզել, ոչ մի արգասիկ չունի։ Եթե Ռուսաստանը փլուզվի, չգիտեմ այդ ոնց է փլուզվելու նենց, որ Անդրկովկասում չառաջանա իսլամական մեծ պետություն, կամ նույնիսկ եթե Դավութ Օղլուն գա իսլամական պետություն չլինի, ինչպես տեսնում ենք Սիրիայի դեպքում, սպանում ես ԻԳԻԼ-ը իբրև թե ոչնչացնում ես, ծնվում են 3 հատ այլ մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը կրող կազմակերպություններ։ 90-ականներին էլ Գորժ Գայլերի գաղափարախոսությունը կրող խմբեր էին, Ալ-Քաիդայի գաղափարախոսությունը կրող խմբեր էին, որ վերցրել են ամբողջ Հյուսիսային Կովկասը։ Եվ հիմա այդ տարբերությունը 90-ականների ամբողջ Վրաստանը պատված է այս քնած բջիջներով, որոնք արթնանալու են։ Այդ ինչ եթեներ եք դուք մեզ խոստանում, այդ ինչ եթեր եք քաշել դուք։ Այդ ինչեր եք մտածել, ինչեր եք ծխել, որ մենք պետք է մեր հասարակությունը գնա ձեր եթեների հետևից։ Եթե կա ռեալ ռուսական ռազմաբազա, ամենահզոր զենքերը ունեցող պետության ռազմաբազա մեր երկրի տարածքում, ես ինչի գնամ, Արմեն Սարգսյանը օրինակ, որ գնում է Էմիրատների իշխանության հետ է խոսում, գնում է Բահրեյնի հետ է խոսում, դուք մինչև վերջերս Իսրայելի հետ եք խոսում, ես չեմ զարմանա, որ հիմա էլ եք Իսրայելի հետ խոսում, вообще չեմ զարմանա։ Թուրքիայի հետ էիք խոսում, Ադրբեջանի հետ էիք խոսում, դուք Ռուսաստանը թողել եք, կարծես Ռուսաստանը արդեն պրծելագոյություն չունի։ Գնում էր ձեր Թավիշա առաջնորդը Լուկաշենկոյի հետ իշմարով էր խոսում։ Ինչ որ սփոփվում եք Զելենսկիով, какой-нибудь տենց, в общем, Ուկրաինայում կամ մի հատ աղջնակ, որը Մոլդովայում իբր թե իշխանության է գալու։ У нас единая цель с Украиной в связи с европейской интеграцией. Really? Где твоя грация твоего интеллекта? Цаватанам, где она? Եվրոպան ուզում է, որ դու ինտեգրվես, չի ուզում Եվրոպան։ Եվրոպան էլ է նիկոլություն անում, դրսից ցուցատալի որ ուզում է, բայց տակից չէ, որովհետև տակից պրոստը քեզ օգտագործել է ուզում, մինչև Ռուսաստանին թուլացնի։ Ուրիշ բան չկա ստեղ, որովհետև բոլորը շահերի դաշտում են խաղում։ Ձեր ամբողջ գործունեությունը սորոսական մեծ շահ է։ Գլոբալ նեոլիբերալ ֆաշիզմի շահին հետամուտ լինող մի ամբողջ թայֆա եք դուք։
Եվ ես չեմ համարում Տրամպին ոչ գլոբալիստ։ Տրամպը գլոբալիստ է նախ առաջին համաշխարհային պատերազմյան ստանդարտների, ինքը ուզում է վերադիզայնի աշխարհը այնպես, որպեսզի քյասարով էլի միանգամից Ամերիկան դառնա հեգեմոն։ Կրկնում եմ, այնտեղ կա Չինաստան, կա Հնդկաստան, կա Ռուսաստան, կա Իրան, մյուսները, որոնք դա թույլ չեն տալու։ Եվ իրենք բավականին լավ մնացին, այսինքն շատ հնարավոր է նույնիսկ, որ Տրամպը ստիպված լինի կամ ցանկացած այլ հաջորդող ամերիկյան վարչակազմ որոշակի համաձայնությունների գալու այս պետությունների հետ, որտեղ իրանք էլ ռեսուրս չունեն, հյուծվել են, հատվել են, չեն կարողանում արդեն մի կողմից ինքնահոսով պատերազմ վարել, կեղծ օրակարգերով, իբրև թե կանխարգելիչ պատերազմներ, մյուս կողմից համոզել իրենց էլեկտորատին, որ դա լավ է, ոտքերները կապել պահել տներում, տարբեր պատրվակներով, այդ կարա լինի կորոնավիրուս, այդ կարա լինի, չգիտեմ, պատերազմ, այդ կարա լինի, չգիտեմ ինչը, բունտեր հրահրելով, ես գիտեմ ինչ բան է ձեր սորոսիզմը, երկու մոդելներն էլ գիտեմ, երկուսն էլ ուզում են աշխարհում հեգեմոն դառնան, երկուսն էլ։ Այս մեկ ասում է օգտագործեմ հիմիկվա միջազգային կորպորատիվ ստվերային կառավարությունը, որովհետև այնտեղ ես եմ ստեղծել դեմոկրատների դեպքում եւ նեոկոնսերվատոր հանրապետականների դեպքում, այն մյուսն էլ ասում է, չէ, ես միլիարդատեր եմ լիք պարտքերով, որոնք փակում են թուրքերը իր համարի միջայլոց, դրա համար էլ որևէ հայ իշխանության հետ ինքը չի հանդիպի, unless եթե այդ հայ իշխանությունը որոշակի հմտություն ցուցաբերեց ու ստիպեց իրան, այսպես ասած, ինքն էլ ուզում է իր ձևով, ես այսքան փող ունեմ, թազա աշխարհ եմ կառուցում, մտա հենց Մուսենք ստենդ է գնում Թուրքիայում, չէ, Ստամբուլում Թրամփի աշտարակ կա, Բաքվում Թրամփի աշտարակ կա, Թուրքիայի ներկայիս կառավարությունը 14 միլիոն դոլար վճարել է անձամբ Տրամփ կորպորացիային, Տրամփի աշտարակի վրա, Trump Towers, Trump բառը վրան գրելու համար։ Մենք այս եթեների մեջ ընկած, այս Տրամպը բայդենական, այն մյուսի, սորոսականներ ջան, երեխեք ջան, լավ, թայ, բայց ենք, օքեյ, մասալը սաղի սպարնացիք, սաղը զեները կտրել ենք, ոչ մեկ չկա, մենակ դուք եք հաղաքում դվիժենի էսյան էյան։ Այդ եթեների վերջը որն է լինելու, ուրիշ տղեկ գնան զոհվեն, որ ինչա թե կակունց, մակունց, կակունցը, նստեն ինչ-որ սենց ստատուսներ գրեն, Այսօր մի քիչ ՆԱՏՕ-ի քամի են զգում, մանավանդ Մարուքյանի դեպքում вообще խնդալու է։ Գրում են, օй, ՆԱՏՕ-ն գալու է մեզ փրկի։ Հաջորդ օրը Ռուսաստանի չգիտեմ ինչն են զգում, օй, Պուտին, չգիտեմ, ապրես Պուտին, այս կողմ այն կողմ։ Դա գժություն է։ Ու ձեր այդ վիճակով դուք հետաձգում եք։ Ու թույլ չեք տալիս, որ մենք ճիշտ համագործակցենք եւ ճիշտ իրավական ռեժիմով ամեն ինչը լուծենք։ Մեծ պետությունների փայաբաժին եք դարձնում մեզ։ Միանգամայն անպատասխանատվությամբ։ Եվ ինձ հիմա ուղարկել են նաև հետաքրքիր պոստ Հրանտ Բագրատյանն գրել, մեկ հատ կարդամ։ Հա, Տաթևիկ Հայրապետյան ու մնացած Թավիժ, ես գտնում եմ, որ Հրանտ Բագրատյանը շատ ավելի վստահելի գործիչ է, քան ձեր ամբողջ թայֆեն իրար հետ վերցրած։ Եվ գտնում եմ, որ նաև իր թիրախավորումը նրա համար է, որովհետև դուք գիտեք, որ նա ճիշտ քաղաքականություն է վարելու, ստիպելով, որ մենք Չինաստանի հետ ունենանք ճիշտ հարաբերություններ եւ Ռուսաստանի հետ ունենանք ճիշտ հարաբերություններ։ Հիմա կարդամ իր գրածը։ Ձևավորվել է Ճանաչիր Արցախը շարժում, որը ղեկավարում է Ռուսաստանաբնակ մեր հայրենակից գործարար Ռուբեն Վարդանյանը։ Կարծիք հայտնելու համար նման մի նամակել ուղարկվել է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանին։ Վերջինիս մի քանի հարց ուղեցինք, բարձելու համար, թե ինչ կարծիք ունի եւ ինչ է տալու այն մեզ։ Ինձ դիմել է Նունե Ալեքյանը, ես նամակին անմիջապես դրական պատասխան եմ տվել, բայց միևնույն ժամանակ նրանց զգուշացրել եմ։ Մինչև որ մենք ստորագրություններ կհավաքենք, առաջին հերթին անհրաժեշտ է, որ Հայաստանը ճանաչի Արցախը, եւ եթե Հայաստանը ճանաչած լիներ, հնարավոր է, որ Ֆրանսիայի խորհրդարանը նույնպես ճանաչած լիներ։ Անհնար է, որ Հայաստանը չճանաչի ու որևէ երկիր ճանաչի Արցախը։ Այս տեսանկյունից ինձ մոտ զարմանք է առաջացրել, ինչպես Ռուբեն Վարդանյանը եւ իր խումբը Նունե Ալեքյանն ու Բարաֆեյան միթե սա չեն հասկանում, ասաց ՀՀ նախկին վարչապետը։ Իսկ ինչ է տալու այն մեզ այս փուլում հարցին պատասխանեց։ Այս փուլում գոնե առնվազն 5-ից 6 երկիր կճանաչեին Արցախի անկախությունը, քանի որ Հայաստանն արդեն ճանաչել էր։ Մինսկի խմբի համանախագահների հետ իմ շփումներից պարզ է դարձել, նրանք ասում են. Կամ պետք է Արցախը անկախ պետություն լինի, կամ պետք է լինի Ադրբեջանի կազմում, երրորդ ճանապարհ չկա։ Ադրբեջանի կազմում հայերը այնտեղ չեն ապրելու։
Շարունակեց պարոն Բագրատյանը։ Ադրբեջանն այս հարձակումով կարմիր գիծն անցավ, այլևս կամուրջներ չկան։ Ընդ որում սա նույն գաղափարն է, որ Պուտինի հայտարարություններում է։ Ես զարմանում եմ, որ դուք չեք տեսնում այս գաղափարը։ Որ նա ասում է, որ սեպտեմբերի 27-ից առաջ ինչ որ այլ բան կարող էիք հավակնել, իսկ հիմա ոչ։ Այս փուլում արդեն արցախցիների գոյության հարցն է։ Ինչ պետք է անի Արցախի խորհրդարանը, գուցե Հայաստանի ճանաչելուց հետո Արցախի ազգային ժողովը դիմի Ռուսաստանին միավորվելու համար հարցին։ Պատասխանեց, դա նույնպես պետք է անեն։ Արցախի ազգային ժողովը պետք է դիմի Ռուսաստանին, Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ մտնելու համար, դա արդեն Արցախի խորհրդարանի գործն է։ Իսկ Հայաստանի իշխանությունները համաձայնություն կտան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները լավ կլիներ կառավարեին, նրանք չեն անում այդ adekvat քայլը, եւ դա էլ առաջ է բերում երրորդ հարցը։ Առնվազն պետք է տեղի ունենա կառավարության հրաժարականը, ստեղծվի ռազմական կոմիտե, որը կղեկավարի հանրապետությունը։ Դիտարկմանը թե արդյոք դրա համար նախադրյալներ կան, Բագրատյանն ընդգծեց։ Նախադրյալը ո՞րն է։ Դա միակ ճանապարհն է, որ կարող ենք փրկվել։ Ինչ նախադրյալ։ Ընդդիմադիր ուժերը հավաքվում են, ինչ որ բաներ են քննարկվում, կոնկրետ քայլեր կան։ Չեմ ուզում ոչինչ խոսել։ Ես չեմ ուզում, որ դուք ոչինչ խոսեք։ Ես ուզում եմ, որ դուք ամեն ինչ խոսեք։ Ողջ ընդդիմադիր դաշտը։ Ամբողջ այս զոմբաֆեյքային հարձակումները, որի մասին ողջ ընդդիմադիր դաշտն է խոսում, առնվազն պետք է ձեզ հրահրած լինեին, եթե մենք ուզում ենք Արցախի անկախություն, եւ Արցախը ունի այդ իրավունքը ընտրելու, թե ում կազմում է ինքը այսօր ուզում գտնվել, որովհետեւ իր առջև շնորհիվ Թավիշի գոյաբանական խնդիր է առաջացել։ Եվ ինքը կորոշի, Ռուսաստան է ուզում մտնել, թե ոչ, ինչևէ։ Հիմա, եթե դա է մեր նպատակը, ռազմական կոմիտեի ստեղծում, ամբողջովին լծվել ճիշտ դաշնակցային պայմաններում, համագործակցել Ռուսաստանի հետ, ունենալ Չինաստանի հետ զենքերի առումով համապատասխան համագործակցություն նաև այլ երկրների, մեր Սփյուռքի լավագույն գործիչների, ում դեմ գործել է Թավիշը 2.5 տարի, որոնք կարևորագույն դեր են խաղացել երկու նախորդող պատերազմներում, դուք պետք է առնվազն լրությամբ չընդունեիք այս հակասահմանադրական, բռնապետական նորույթը, որ մենք բոլորս պետք է մեր բերանները փակենք։ Այդտեղ է սկսում առաջին գիծը։ Կամ ֆեյքերի ֆաբրիկաներ ստեղծեք, որ այդ ֆեյքերի վրա հարձակվեն, կամ նույնիսկ ընդդիմադիր մամլոմիջոցների տակ, մենք տեսնում ենք ֆեյք օկտատերեր, որոնք պրոստը ամեն մեկը գալիս են, հայոյանք են գրում եւ հայոյանքի դիմաց փող է ստանում։ Ու մենք գիտենք այդ պրոյեկտի հեղինակը ով է, հովանավորը ով է, փող տվողը ով է, այդ գծերը տվողը ով է եւ այլն եւ այլն։ Ինչի՞ չեք ստեղծում, էդ էլ է, չէ՞, ինֆորմացիոն դաշտը մեր ազգը պարակտում են, ինչ որ վարդուշներ, որոնք հետո նեղանում են, մեզ ինչի ես վարդուշ ասում, բա որ գայիս գրում է աղջի թաղեմ, այվեր, այս անասունը, բա ինչ ես սարա, բա ով ես դու, բա դու ինչ ես, օխլոս, դու գլեմդելում վեր ընգած, Արցախը 150,000 հոգուց 90,000 հոգին փախստական է դարձել, ոչ թե ձեր պուդելի տարածած, իբր թե արցախցիները չեն ուզում կռվեն, իրանք փախել են, իրանք լոքշի մեջ են ապրում, Երևաններում ու չգիտեմ որտեղերում, թողելին մեր տեղեքը գնան, հա, Գլենդելի Վարդուշի տեղեն է գնացել, չէ, վերջին անգամ որ նայում Գլենդելի Վարդուշի տեղեն նպաստը ստացել, հելելա ինչ որ այտենց բուլվար է փակել ընդ ու գարմա, CNN, այ CNN, ակայժները կգդրեմ եթե ինչ բան ես էս չի գրես, ուրա, տեսակ CNN-ը վախեցավ գրեց, հետո Հիմա մենք վարդուշիզմի պատճառով մեր ազգը կորցնելու ենք, պարոն Բագրատյան ջան, պարոն բոլոր ընդդիմությունները 20 կուսակցություն, բոլոր պարոնայքիդ եմ դիմում, Վարդուշտյան, որ էլի ամեն դարը մեկ գալի այս անասունությամբ է զբաղվում, մենք ռեսուրս չունենք իրա դեմ, թե ստեղ ուրիշ բան կա կարող է, ես արդեն սկսում եմ մտածել, որ ուրիշ բան կա, որ բոլորին от всего этого комфортно։ Ամեն օր դուրս գանք, խոսանք, ոչինչ չանենք, խոսում ենք, չենք միավորվում, իրար հետ ցույց չենք կարող անենք պատերազմից առաջ, կարող ենք կանխել։
Բա ասում ենք իշխանությանը պետք է նայենք պատերազմը կարող են կանխել, բա անդիմությունը ամեն զոհված զինվորի Կաթի Իլարյան մեր բոլորի պատասխանատվությունն է, մեկը չթռնի ու իրար վրա շարքցելով չի, գործողություններ եմ ուզում, ես տեսնում եմ Թավշյա իշխանություն, որի գործողությունը ասում է, ես բռնապետ աբիժնիկ չմոյ եմ, ես սաղ կյանքս դեղին մամուլ եմ եղել, մենակ էդ գիտեմ, սրա նրա վրա կեղծ շպրտելով կյանք եմ քարշ տվել, ու շարունակելու եմ, ու չեմ հարգում ոչ մի հայկական ավանդույթ, հայ ընտանիք, ոչ մի բան, իմ ընտանիքն է չեմ հարգում, ուրիշներին է չեմ հարգում, էդ ես դու Նիկոլ ու Նիկոլի դեղին մամլո գրիչը, ոչ թե Հրեր Թովմասյանի նվիրածը, պրոստը դեղին մամլո, Վարդուշտյանը, դուք Վարդուշտյայով հայոց պատմությունն եք գրում, հետո գնաք կյանքի մահու, հերթական սարդարապատ ավարայրն հենց էլ մի հպարտանում եք, բա դրանից հետո քաղաքական դիվանագիտական հետևանքները ով է կրելու, բա մի հատ էս չկրվեց, որ վերջում անկախ պետություն ունենաս, ես այտենց երկու նախագահ գիտեմ, որ կրվել ենք վերջի անկախ պետություն ենք ունեցել, երկուսին թիրախավորած զոմբի լենդով, Ամերիկայից ուղղորդված, Բրիտանիայից, Թուրքիայից, Ադրբեջանից ուղղորդված, երկուսին էլ իրանց ընտանիքներով, ինչ ասես չեն ասում, ինչ սուտ ասես չեն տարածում, որտև հող չեն տալիս, ու պահող են, Ունդ է կրվել են, ընտանիքներով ապրել են, так что որևէ Ռուսաստանից գլենդալից որ մեկը որ հաչում է իրանց հասցեին, կամ իմ հասցեին, եթե ստենց եմ ասում եմ, ես չգիտեմ ինչ, ես ուզում եմ պատմությունը գրվի մարդկանց գործունեությամբ, ովքեր հող են բերել, դուք եթե դա չեք արել, դուք շաթափ եղեք ու նստեք ձեր տեղները, ու մի ասեք, որ սենց խոսալը ձեզ չի հարգում, որտև դուք շատ զգայուն, նո, դուք մարդկանց դռների առաջ դագաղներ դրած, մեր ու մանուկ հայհոյած, բոլորի սպառնացած, բոլորի սպառնացող, սաղին բան, բայ մենք Նիկոլ ենք, դու ոչ մի բան ես, դու Նիկոլ ես նշանակում է, դու ընդունում ես լուծում, որը ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, դու Գլենդալում Ղարաբաղի ժողովրդի տեղը պետք է որոշես Դու ընդունում ես, որ պետք է մտնես լիֆտ Ալիևի հետ, իրան զիջումներ խոստանաս, Նիկոլը էտ է, Նիկոլը կեղծ պատմություններ գրող է, փողի դիմաց, ուրեմն դու էլ ես էդ, Աստված չանի, մեկ ասի ինձ, որ ասենք ես է Նիկոլը լնեմ, Աստված հեռու պահի, ձեր կուրքերից, ձեր ոսկե հորթերից, ձեր աննասունություններից, բանդիմության ձյաձեր ջան, Մի հատ ֆեյքի ֆաբրիկա, մի հատ գեղամեջ տեղ չեք կարում ստեղծեք, օրինական է, չէ, օրինական է, ինչի չեք ստեղծում, ուրիշ բան եք ուզում ինչ-որ, եթե տարբերվում է ձեր ուզածը թավիշի ուզածից, ինչի չեք անցնում գործի, իրար հետ չեք համաձայնվում, չեք կարում մի սենյակում իր հետ կոֆե խմեք, ու սաղ դուս են գալիս, ասում են, ես մենակ եմ, ոչ մեկդ մենակ չի, Կամ այս ամեն ինչը թող վերջանա, հետո այդ հեքիաթը, վաբշե, Լևոնի թվին այդ հեքիաթը, դատարկեց երկիրը, քարուքան դարեց, խարխլեց մեր ազգային նկարագիրը, ու Լևոնի վախտել, այդ տղեկը որ եկան ճակատից, Լևոնը վերցրեց, որտև լկտի անասունը, լկտի անասուն Լևոն, լկտի անասուն Լևոնից ծնված նիկոլիզմ և կպիզմ, լկտի անասուն Լևոն, լսեցիք այս բարերը թավիշ, Որտև լկտի անասուն Լևոնը բռնացել է մեր ողջ սերունդի իրավունքներին, մեզ զրկել է տնից տեղից ջրից, ամեն ինչից է ինքը զրկել, ձեր լկտի անասուն Լևոնը, որ հետո վերցրեց ողջ դաշնակցության կռված տղեկին, դրեց բանդ, էշեշ դուս էր տալիս, սա հեռուստատեսությունը իրեններ, ռադիո, չգիտեմ ինչը իրեններ, թերթերը իրաններ, իրա եզություններն են, ըմբռնումով մոտեցեք, 97 թվին Բոլթոնը իր հետ գրկախառնվեց, ինչ-որ բան պայմանավորվեց, Բաքու Թբիլիսի Ջեյանի տրուբացուց տվին, չոքերը դողաց տուլացավ, սկզում գորում էր Արցախ, հետո ասում էր տվեք այդ Արցախը, որ լավ ապրենք, ով է ձեր Լևոնը, ով է ձեր քորանասուն դեբիլ հայվանը, որ դուրս է սողոսկել, ԽՍՀՄ-ի ստեղծած մատենադարանի պատվալից, ընկել է գեղամեջ ու էշեշ դուս էր տալիս, ու սաղ ազգը իրա ձեռը զոհ, ատենց, 90-ից մինչև ատենց 97 թիվ, յանեմ ինչ,
Էլի եք զոհաբեր, մատաղացու այս ազգը։ Ու այն ժամանակ հարցեր տալիս էին, այն ժամանակ, հա, 1996 թվականին էլ, որ գողացավ նախագահական ընտրության արդյունքները, նախագահության ինստիտուտը գողացավ Վազգեն Մանուկյանից։ Ոչ լիգիտիմ, ուր ես Նիկոլ, ոչ լիգիտիմ այդ որ դու սահմանադրական կարգը խախտել ես ու իշխանազավթում ես կատարել, մի հատ հայվան էլ են էր, չասենք հայվան էր, ասեն քորը մեր աշկի լուսն է, մեր աշկի մութը ծուրտն է քորը, մի հատ էլ տենց Բադասյանը իր նացիստի ռոժով, այո, դա ուղղված է սահմանափակմանը, խոսքի ազատության իրավունքի, լակոտ։ Այ Վազգեն Սարգսյանի փայլն ես դու, որ ինքը այդ պարլամենտում զոհվի ու ձեր նման աննասունները այսօր խոսան, ու սպասան ինչ-որ ուրիշ բարեր իրանց հասցեին։ Դիկին, ծեր գարձիկը հայտնեք, բայց այդ բարերը, որ բարերը կյանք։ Եթե դու Լիբանանից ես, դու Ժաժայի մասին ինչ կարծիք ունես, կարես ինձ մի հատ տենց առանց էմոցիա խոսաս, 19 տարի տևած քաղաքացիական պատերազմի մասին, հա? Թե Գլենդելի գեղերում, չգիտեմ հանգիստ ապավ Եվրոպաներում, շատ հեշտ է, չէ՞ տենց խոսալը։ Կամ ես ինչ-որ հաճույք եմ ստանում, որ իմ երկրում հայվանների իշխանություն է։ Ինպես մարդը 20 տարի ես ոչ մեկի գործը չեմ խառնվել, ես գրել եմ, կարծիքս բացահայտ հայտնել եմ։ Դուք ինչով եք զբաղված, ես հիմա ինչ եմ խոսում, որտև տարերային է պահը, օրհասական է պահը, ցեղասպանություն է կատարվում, ոչ թե գալիս է, կատարվում է, ու հա մենք հաղթում ենք, որտև մենք բանակ ունենք, բայց կարեք ինձ ասեք, Ավինյան, խուճուճ, մուճուճ, բուկուճ, չգիտեմ ինչ, արգիշտի, քարա ուզմա, ինչ գործ ունեն ընդ է։ Ես չեմ ուզում լևոնական պատերազմ, ես ուզում եմ քարորիա ապրիլյան, ստատուս քվո, տարածաշրջանը մինչև կբաժանվի, չգիտեմ, կամ սառը պատերազմով, կամ տաք, կամ հիբրիդայինով, հետո մենք տեսնենք մենք ինչ ենք վերցնում, այդ ընթացքում ստեղծելով ճիշտ դիվանագիտական կամուրջներ, թե տարածաշրջանի եւ թե միջազգային գերտերությունների հետ։ What is the problem? Ինչ որ անհասկանալի բան գխոսին գործիքին, որ հարց ունիք, ինչու այսօր հայվան գանվանիմ, ցանկացած իր ջարը բաց եւ նայե ինչու գանվանիմ։ Որտև ասկը բարակդած է և իրավունք չունի։ Խոսքի ազատության սահմանափակում ազգային ժողովի պատգամավորի ընտանիքների դեմ, պոակային վեյքերի ուղղորդում, ազգային ժողովի պատգամավորի աղջկա դեմ հարցակում, կնոջ դեմ հարցակում, երբ որ իրանց տղան գտնվում է առաջնագծում։ Դիգին, ինչպես խոսեմ այդ իշխանության մասին, ինչ բառ գուզես նկարագրեմ, դիգին։ Գլենդել քեզի մեկ ասան գրած լավն է, հիմա ամեն թագարանների տուրը չարտած և դոլարները հաշված էր for psychological abuse, for moral losses, for I don't know, existential threat, չգիտեմ loss of property, loss of չգիտեմ ինչ immunity, հազարատ ինշուրուսի թերթիկներ, չգիտեմ կանят բժիշկներից կբերեր, կասեր, oh, my civil rights have been violated ban, ինչի Հայաստանի ժողովուրդը չունի civil rights, մենակ ձեր կարտոլ հետույքները գլենդելում ունեն civil rights ես ձեր տիրուշ մայրիկը, բա ոնց պետք է խոսանք ձեր մասին, ինչ է ձեր փողոցային վարք ու բարքը, բերում դնում այն ազգի մեջ, որը կանգնած է նույն գծի վրա Թուրքիի հետ սահմանի վրա է կանգնած։ Մեկ հատ կին գրել էր Աննա ջան, այդ երեկվա զոմբիը թակ մենակ Գևորգ Պետրոսյանի վրա չեղել, սաղ ընդդիմախոսների դեմ նախապես հարցակումը կատարել են, հավաքվեն իրանց իբր թե իրանց մեղքերը քավեն, որ պատերազմը իրանց մեղքով չի, ինքնաբուխ պատերազմ էր, ոնց որ իրանք էին ինքնաբուխը, տենց էլ այդ պատերազմը ինքնաբուխ է, նո ձեր դեբիլությունն է ինքնաբուխ։ Դրա համար էին հարցակվել։ Մեկն է Յանը Մարև մտայերեն կոմենտ է գրել, տիպը կարծիքդ հայտնի, բայց հայվան մի ասա։ Բա ինչ ասեմ, արա։ Ես հիմա 1000-2000 հոգի ասեմ, րոպեն մեկ, քեզ հայհոյան գրեմ, դիգին, քեզի հայհոյան գրեն վարգյանը մեկ, 2000 հոգի, թուն այդ գործողությունը ընող վարչապետին վարչապետ գսես գամ հայվան և հայվանի շուն և անորքով աշխատողներուն ալ վրան։ Ինչ իրավունքով թուն հայհոյանքը գխրախուսես։ Գամ դեր հայրները
Պերանին ջուր առած նստած չեն խոսիր գոր, եղեր փարգությամբ մի պատասխան։ Մի հատ էլ փորձեք, դուս եկեք խոսացեք, դուս եկեք ասեք չի կարելի հայհոյել։ Մեզ չէ զոմբիների հետ, չէ որ դուք ասում եք մեր ժողովուրդն է, չէ զոմբին։ Ցանկացած ընդդիմադիր մամլո միջոցի Facebook-ի լրահոսի տակ, ես խորհուրդ 50 քահանայով պայմանավորվեք, մի հատ նորության տակ, մտեք գրեք ձեր կարծիքը, բան չեմ ասում, ձեր գրագետ կարծիքը, ու տեսեք ֆեյքերը հարցակվեն, դուք ասեք, որ այդ ֆեյքը հայ ժողովուրդ է, ու դուք փորձեք իր հետ խոսալ։ Դուք սկզբում կսկսեք շատ քաղաքակիրթ, շատ գեղեցիկ բառերով։ Ձեր դիմաց կլինի կյանքի խոսքից Եհովայի վկայից պատրաստված զոմբիների առնվազն 2 հատ կանտորը, որտեղ կտեսնեն, որ դուք քահանա եք, եւ ձեր դեմ դուրս կգան աղանդավորները այնտեղ։ Ոնց են իմ դեմ այդ այնց տունը վերընկած հետույքները այսքան դարձած, ոչ մի բան չանող, իրանցով չզբաղվող, ոչ մի բան չունեցող, ապուշներ, որոնք գրում են մի հատ հայոյանք, ստանում են լիքը փող։ Ձեզ թվում է իրանք հայոյանքը գրում են, որտեղ ես ասել եմ կոկոլը հայվան է, ոչ։ Այնտեղ լիքը մարդ քրվում է Նիկոլին։ Բայց ինձ, որտեղ Նիկոլը վերցնում է ինձնից շուռ է տալիս ազգի դեմ։ Որտեղ ես իր համար վտանգավոր եմ, Գևորգ Պետրոսյանը վտանգավոր է, մյուսները, ես էլի հեչ, այն մնացած մարդիկ ձեր բերանները ջուր առած Երևանում նստած հսկայական գործիչներ։ Դուք փորձեք խոսալ, կգան կյանքի խոսքից Եհովայի վկաներից, կնստեն ձեր դեմ ու կսկսի։ Այսինքն, դուք մի բան կգրեք, ձեր դեմ 50 հատ անասուն, կհելնի այդտենց բաներ կգրի, որտեղ փող են ստանում դրանից։ Ու դուք կնստեք ինչ-որ մորալ կբացատրեք իրանց, որ չի կարելի ձեզ հայհոյել։ Դուք մոռացել եք, որ կաթողիկոսին չէին տալիս անվտանգություն, ասում են ինքը իր ժողովրդից թաքնվելու ինչ ունի, պաշտպանվելու ինչ ունի, չգիտեմ, խուճուճի 90 հոգանոց թիկնազորով ինչից ունի պաշտպանվելու, ինչի է ձեզ թվում, որ դուք կարաք մարդկանց ինչ-որ մարալի բաներ տաք, հանգիստ նստեք տեղները, թա տենց բան անեք, տենց պահկվեք, այս անասուն ֆրազները Նիկոլից, որ ընկած է, բա ինչի չեք խոսում, չար մարդիկ չար գործը անում են, որովհետև լավերը նստած լռում են, Ինչ եք լռում, ժամ կա, որ պետք է լռեք, ժամ կա պետք է խոսեք, ես այսքան տարի լռել եմ իմ համար, ես շատ ինքնաբավ կյանք ունեմ, ինձ այս բանը վաբշե պետք չի, բայց ես ունեցել եմ նախատած, որը իր ընտանիքը փրկել է ցեղասպանության վտանգից, ում ասել է փրկել է, ում ասել է զինվեք, մտեք այս ինչ ստորաբաժանումը, այս ինչ վիդայիներ, այս կոմենկոմ, բայց ես մուշ եմ կորցրել, ես հիմա չասեմ, ես Հայաստան ու Արցախ եմ կորցնում, դուք չեք զգում Վարդուշտյայի, ուրեմն պուդելի կոկոլից ստացած հայհոյանքի հրահանգով ես կորցնում եմ Արցախ ու Հայաստան, թուրքի դեմ, ես կհելնեմ մամանեմ բանից կանեմ, ու իմ բանակը անում է, բայց մենք դրանից չի չէ, դուք ինչը թողել, ինչի հետևից եք ընկել, Մարդու ընտանիքին աղջկան կնոջը, սպառնալիքներ, ոչ թե 50 հոգի, քահանաներ ջան, սպյուրք հայեր, որ նստած եք և կգարձեք գորինչ գիտնան պարագիրտ լեզու պետք է ասոնք անցագործներ են, դու որ անցագործին հետը քաղաքագիրտ կխոսիս։ Բեդությունը զավտած հանցագործ սդախոս է, Երգիր կգործնենք, ածկը կգործնենք, բադմություն, ինքնություն կգործնենք, հավատ կգործնենք, որովհետև Վարդուժին հայոյանքին թեմը եկեղեցին միջոց չունի, բեդություն չունենանք, ցանկացած աթավիշեմ որևէ մեկը, որ ինձ գիտե որպես անձնավորություն, և խոսածս ձևը, և վարվելագերբս, կյանքիս մեջ ասանք խոսած չի գամ, ուր որ կփանաս գեղց շինծու արեստական, նույն Ամերիկայի ներսեն, Իսրայելի ներսեն, Բրիտանիայեն, Թուրքիային, Ադրբեջանեն ուղղորդված աղանդավորականներ գեղց քարոզ գիրականացնեն, Բանակին թեմը, ասկին թեմը, ժողովրդին թեմը, պետականության թեմ, սահմանադրության թեմ 2.5 տարի է, դուք ինչ լեզվով կխոսիք կորասոնց հետ,
Եվ ամեն անգամ գեղձ ծորագար կստեղծեմ, որ ինչը չլար, որ խոսինք, անցյալ ադեն կորոնավիրուս էր, ատգի առաջ ինչ գիտնամ սահմանադրական գրողուս էր ճանդամ էր, ատգի առաջ գեցիր դա նոր վարչապետ եղած է, ատգի առաջ գեցիր դա վարչապետ եղած չէ, ատգի առաջ գեցիր դա փողոցներ կոծած ենք, վերջը, հիմա եղեր բادرազմ են, նո, Հայաստանի մեջ բادرազմ չէ, ռազմական դրություն է, ծեր կործելագերբը ուր է, Հերույեն գնայեք, գծապահարեք, գհամացայնիք, բայց գվախնակ մտնալ և գրել, հոս է բادرազմը, հոս երգիրը գքանդվի գոր ֆեյսբուքին մեջը գքանդվի գոր։ Եկեղեցի հավատք բանակ ֆեյսբուքին մեջը սորսը եկավ և կանտեց, հիմա սադանային է, բաբելոնեն է, ուրդեղեն է, ինձ մե լավ գիտեք։ Այն ադեն, պապելոնեն հավկվեցավ հայ գնահաբեդին ծևը, Եվ եկավ Արարատ լերը իրեն ցուցուցած էր Աստված հոս պիտի ապրիս։ Հիմա ուր պիտի երտաս ապրելու ջանիկ, որ չես խոսիր։ Բادرազմը հոներ, բելը հանեց այդ նիզակը զարկավ։ Աս ինֆորմացիոն բادرազմի տաշտը, բելի աս հրեշի կլուխներեն մեկն է։ Տուն գսես կոր, Ես կերտամ գոր բادرազմը, հիմա ամեն պան առաջնակից համացայն եմ, ինձ մե ավելի շատ այդ առաջնակիցի դարդեն, չքնած մարդ չգար, ծեզի էդ խոսի մնե։ Ոտև անցամ գջանչնամ մարդոց, որ այդ առաջնակից այնպես տրած են, որ թուրկը վախնար արջև կար, և ես գսեի գոր, այդ գինը գխարնե գոր հոնած ժեներալներուն։ Անոնք, որ այդ ապահովությունը, անվտանգությունը գաբահով են իրենց է չեն խոսիր պանակցել է առաջ։ Խաղաղության գոչեր գնեգոր, ագանազերձումներ ինչ գիտնամ ինչեր գնեգոր, իրավունք չունի։ Ինձ մե շատ գմտած եկած առաջնակիցին մասին։ Էթայ ադիալ տևին կլուխներեն մյուսն է։ Հիմա տուն գսես կոր, սպասենք, մինչև որ տևին կլուխը ատ մեկատը գդրվի, մինչ այդ հոս 2-3 հատ հավելյալ գա։ Վերջը ասի վերջը անի, վերջը չէ, ած մեկ կլուխը կեզի գուդեգոր։ Տուն կանի մյուսին թեմը կգրվես, կովին կլուխը կեզի գուդեգոր։ Հիմա դղամարտիկը ամենը ջագատ կացած են, կործի մեջ դրամ գաշխատեն, գղրգեն գոր ջագատ, հիմնադրամներ, պարեգամներ գկտնան, զինադեսակ, ինչ գիտնամ, ամեն դեսակ պաներ գղրգեն գոր։ Մենք գիներս և մյուսներս հավակված, և մյուս կործիչները դարիքի և մյուս կործերու ներումով, որ միասնական պետք է լանք և խոսենք, հիմա ասենք, հիմա էլ սպասենք, թող ասիալ, հիմա էլ չխոսենք։ Ինչ իրավունք ունի գարավարությունը ֆեյքերու ֆաբրիկաներ աշխատեցնելու, չունի ադի իրավունքը։ Ադիգա օրենքով պետք է արգելվի, եթե երգիրը գահասկնե ինքը ռազմական դրություն ունի, ինքը պիտի մինիմումը պասպորով մարդ պիտի մտնա Facebook, Հայաստանի Հանրապետության այդ խումբերում, որ գուզեն լալ։ Ու ամեն մարդ իր խոսքը ըսե և դեսնենք ով ինչ կխոսի։ Ինչը սեր է, գեղց հաշիվներ 3 բացված է կամ միայն բացվերը, մեկ օգտատերը 5 հատ հաշիվ ունի, 5-են 20, 25 հատ ադեններ, գիներու դեսակները գա, մեկ գինը, նույն գինը, քանի հատ պրոֆիլ ունի, մեկ հատը գարմիր ձաղիկ է, մյուսը թեղին ձաղիկ է, մյուսը չոչուխին հետն է, մյուսը ձովապ է, ասանք, մյուսը խաչ է, նույն գինն է, Հոստեղեն գայոյի գկոցես գելե հոնդեղեն գելե, գելե հոնդեղեն գելե, գելե հոնդեղեն գելե, գկտնաս կոր ամենը գկոցես։ Ասի բաբելոնը շինած ստեղծած է մեր թեմը։ Ամեն մեկ հայուն կլխուն, կանի հատ 45-50 հատ վեկ ամեն մեկու կլխուն մինիմում գաշխատե գոր։ Շուշան Պետրոսյանը համեր կուդագոր, իր թեմը կանի հազարներ։ Արպինե Հովանեսյանը պար մգսե 1000 գելեգոր, Շարմազանովը պան մգսե 1000 գելեգոր, ասի չի նշնագեր, որ ես Սերժ բաշպանեմ, իմ բաշպանությանս գարիքը չունեն այն անցինք, ովքեր թուրքին մայրը լացուցած են։ Քոչարյանի կովը գեցած Ալիև հայրնալ չոջուխնալ դագերնին գնեին գոր։ Բայց իրենց մե որևէ մեկը պան մըսե, ասանք ֆաբրիկ մնստած, պանի բես ասանք, բզեզներով ես։
մի հատ էլ բարև ձեզ։ Էջի պաշտպանած է, չգիտեմ, տենց մեկ-մեկ կլնում, հա, տենց ոչինչ։ Չէ, սաղ տեղն է, ոչ մի բան չի լինելու, եթե լինի էլ լուծումները միլիոն հատ են։ Առնվազն շատ մարդիկ կան, որ ասում են մեր էջը տրամադրում ենք ձեր համար լայվ արեք եւ այլն, այնպես որ միշտ այդ օպցիաները կա, մի մտածեք, բայց սենց իրանք գիտեն են երբ են տենց։ Բայց մեկը չի անցնելու էլի։ Տենց։ Այս YouTube-ում երևի կկցվի իրար, միասին կլինի մեկ ամբողջական վիդեո, եթե forward եք անելու ինչ-որ մեկին, չգիտեմ, կարեք են մեկն էլ տենց forward անեք։ Ասացս նայա, որ անպայման ֆեյքերի դեմ անմիջապես, եթե կա անդիմադիր դաշտ, որը գործում է եւ ուզում այն նպատակը, որ ինքը ներկայացնում է, առանց դրա հնարավոր չի։ Կամ իշխանությանը պետք է արգելափակել զոմբիների գործածումից, կամ մենք պետք է ստեղծենք այդ զոմբիների ֆաբրիկաները, որը շատ հեշտ է, ցանկացած կառավարություն դա անում է, ցանկացած ուժ։ Մենք խնդիր ենք դրել մեր հայրենիքը փրկենք պարակտումից եւ այլն, մենք պետք է այնպիսի տակտիկաներ մշակենք, որ ջնջենք այդ զոմբիներին։ Նպատակը դա պետք է լինի։ Բոլոր ֆեյքերին, բոլորին պետք է ջնջել տանք։ Ու այդ պետք է լինի շատ լավ համակարգված ճիշտ աշխատանք։ Ու թող Թավիշն էլ լավ լսի, երբեք չմտածեք, որ դուք ինչ որ տենց ամերիկյան տեխնոլոգիաներով եկաք, դուք տենց պրադվինուտ ես կոմենկոմ, մենք էլ գեղցի։ Քանի դեռ դուք չեք գնում բաց երկխոսության ձեր ծրագրերի մասին, քաղաքակիրթ բանավեճի, եւ դուք բոլորի բերանները փակում եք, խախտելով Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, մենք պետք է համակարգենք աշխատանքը այնպես, որ իրապես բոլոր հայկական հարթույթներում լինի սիրո համերաշխության երկխոսություն։ Եվ մենք տեսնենք հոգևորականներ, ռազմական գործիչներ, քաղաքագետներ, միջազգայնագետներ, Սփյուռքի հայտնի գործիչներ, որոնք պարբերաբար տալիս են իրենց հավասարակշռված, մասնագիտացված գնահատականները։ Նպատակը պետք է լինի դրա ջախջախումը, զոմբիների ֆենոմենի, դրա միջոցները պետք է գտնվեն, անպայման, թեկուզ Ռուսաստանից, ովքեր լսում են եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ես շատ շնորհակալ եմ ձեր աջակցության համար, ես շատ շնորհակալ եմ, որ այդքան շատ մեծ թվով adekvat քաղաքացիներ գործունյա, այո, մենք օգնում ենք առաջնագծին, բայց մենք պետք է ստեղծենք ճիշտ բանավեճի հարթակ, որպեսզի մենք հայկական պատերազմը, հայկական հաղթանակը բերենք հայկական ձեռագրով։ Մենք կարիք չունենք լինել ոսոխի պես ներսում, դրսիների կրվի ժամանակ ասենք, վայ, եթե ջրհեղեղը լինի, չգիտեմ, այսքան հոգի կմահանա, եթե նավթի պաշարը վառվի, էկոլոգիական չգիտեմ ինչ կլինի, մերձավոր արևելքում ամիսը մեկու մեջ պայթում է, վառվում է, հատկապես երբ որ Ամերիկա վճար էկոլոգիական ակտիվիստներ այս կոմենքում, ես խորհուրդ եմ տալիս Իրաքի երկու պատերազմներն էլ նայել եւ տեսնել ինչպիսի կատաստրոֆաներ է պատճառել նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, այրելով ամբողջ նավթահորեր եւ ինչպիսի ապօրինի զենքերով են իրենք ամեն ինչ կատարել, պատճառելով այդքան մահեր, այնպես որ ձեր էկոլոգիական հեքիաթները եկեք պահենք պատերազմից հետո։ Okay? Պատերազմից հետո, դուք ո՞նց եք սույմ ասել, պատերազմից հետո, իսկ պատերազմի ժամանակ անում եք ինչ որ կաներ Բրիտանիան եւ Ամերիկան։ Իրանք են ձեր էպիտոմը, չէ՞, եկեք հարցնենք նման սիտուացիայում ինչ կաներ ամերիկյան բանակը, ինչ կաներ բրիտանական բանակը, հա, իրենք դու մերում անում կոնկրետ դրած այն բանից էին անում, չէ՞։ What is the problem? Ինչու՞մն ազատերժ կան։ Հետո ասում են, տակտիկական զենքը հայկական տարածքից Հայաստանի չի կարող օգտագործվել հանգարտ, տենց ու չգիտեմ ինչ, ես էլ ասում եմ Իրանին հարցրեք, ոնց կարելի է նենց ոչնչացնել նավթահոր, ոնց որ Իրան կարեցին անցած տարի սեպտեմբերին, ու այդպես էլ ոչ մեկ չկարողացավ ապացուցել, որ այդ Իրանն էր արել, ոչ մեկ։ Իսկ իրանց իշխանությունը արդեն ապացուցել է ով է ներգրաված եղել գեներալ Սուլեյմանիի սպանության մեջ, եւ իրենք անցնում են որոշակի դրա համար պատասխան պահանջելու գործողությունների։ Դա շատ կարևոր է։ If there is a will, there is a way. Կամ արտահայտությամբ հանդես եկեք, ճանապարհը կգտնենք։ Եվ հետո ողջ ընդդիմությունը պետք է
մեկ կողմ դնի իրենց բոլոր տարաձայնությունները եւ մտածի, թե այս ռազմական դրության ապօրինի գործածման դեպքում ապօրինաբար բոլորի բերանները փակելով եւ սադրանքներ կատարելով, ընդդիմադիր գործիչներից կտրելով որոշակի հատվածներ տրամադրելով թշնամի կողմին, ինչպես է դա իրականացվում, ում կողմից եւ ինչպես դա դատապարտել եւ ինչու չի կարելի լռել, որովհետեւ նժարին դրված է մեր ողջ հայրենիքը։ Բայդեն-Թրամփ որևէ այս գործիչներից մեկի հաղթանակը թուրքական առաջիկա ամիսների գործողություններում առնվազն ընդհուպ մինչև հունվար ոչինչ չի փոխելու, չի կանգնացնելու, մեր բանակը իրանց կկանգնացնի, ես ավելի շատ վստահում եմ մեր բանակին, 100%-ով եմ վստահում մեր բանակին, քան որևէ այլ գործոնի։ Դա լինի ՄԱԿ-ը, դա լինի, չգիտեմ, եւ գտնում եմ, որ ՆԱՏՕ-ի եւ Թուրքիայի միջև տարբերություն չկա, սրա քարոզչությունն էլ պետք է իրականացվի, մեր քաղաքացիները քնած չմնան, որտեվ ՆԱՏՕ-ն Թուրքիա է, Թուրքիան ասում է ես նաեւ Ադրբեջան եմ, այսինքն մեր թշնամի պետությունները չեն կարող մեզ համար ընկալելի լինել որպես այնպիսի դաշինքի կազմ, որը կարող է ինչ-որ կոնտինգենտ ունենալ այստեղ, հատկապես շատ սարսափելի, երբ որ իրենք օգտագործում են Կոսովոյի սցենար հայտարարությունը, ինչը մեր դեպքում գործածելի չէ, ընդունելի չէ, մեր հիմնավորումները այլ են, շատ տարբեր են եւ սրա քարոզչությունն էլ պետք է իրականացվի։ Այսինքն բոլոր դեպքերում չի կարելի լռել։ Եթե լռում ենք, ուրեմն դա նշանակում է, որ համաձայն ենք այս ուղղության հետ, որով գնում է մեր երկիրը։ Հաջորդը պարտադրել անհապաղ Ռուսաստանի Դաշնության հետ նորմալ հարաբերությունների հաստատում, ճիշտ նամակի դեպքով, մյուս բանի դեպքով, արտահայտելով իշխանական այն թևի, ապա կառուցողական տրամադրությունները, որոնց վերաբերյալ հատուկ ռուսաստանյան իշխանությունները շատ անգամներ ներկայացրել են, որ նրանք պետք է լքեն իշխանությունը, մենք պետք է պատրենք բոլոր նրանց դիմակները ռուսաստանյան 5-րդ շարասան հետ աշխատող հայ գործիչների, ովքեր չգիտես ինչու չեն ուզում սորոսականների հեռացում հայկական իշխանությունից, իմ մոտ դա շատ մեծ տարակուսանք է առաջացրել, ու ասել, որ պատերազմ է բան, ոչ, պատերազմը ընդհակառակը պարտադրում է, որ մենք ունենանք լավագույն, ամենաճիշտ պատրաստված, մասնագիտացված անձանց։ Եվ եթե մեր դաշնակցի հետ պաշտպանական համաձայնագրերի ոգուց բխում է, որ մենք պետք է ունենանք լավագույն կադրերը եւ իրենց նախընտրած, այսինքն երկար ճանապարհ անցած ռուսական ուժային կառույցների հետ Աֆղանստանում, Չեչնիայում, հակահավեկչական գործողությունների շրջանակներում այդ էլեմենտը ինքը պետք է լինի առաջնային որոշում կայացնողը եւ եթե կան այսպես կոչված քաղաքանրույթից այնպիսի տարակուսելի էակներ, որոնց կարծիքը հակառուսական էլեմենտները իրենք արգելափակում են այս գործոնների իրականացումը, ապա մենք չենք կարող ունենալ այդ կառուցողական հարաբերությունը Ռուսաստանի Դաշնության իշխանության հետ, մենք պարտավոր ենք հետապնդել հենց այդ հարաբերությունը, քանի որ այդ երկրի կարևորագույն ռազմաբազան է գտնվում մեր երկրի տարածքում, այդ ռազմաբազան է մեր այսօր հայության անվտանգության թիվ 1 երաշխիքը, Աստված դա միակը չի լինի, Աստված դա դրան հավելվեն այլոք, բայց մինչև այդ այլոքների իրականացումը մենք ունենանք ճիշտ հավուր պատշաճ հարաբերություն այն ուժի հետ, որը այսօր փաստացի իրականացնում է մեր ֆիզիկական անվտանգության ապահովումը։ Ես կարծում եմ դա ռեբուս չի, դա ինչ որ տենց ատոմային ռումբի, միջուկային ռումբ ձևակերպելու ինչ որ տենց ծրագիր չի, որ դες բարդ լիներ էլի, ինքը տեղը տեղին է։ Եվ գնալ պետական պաշտպանության կոմիտեի ստեղծման ճանապարհով, ինչպես ներկայացնում է Ռուբեն Հակոբյանը, ինչպես ներկայացրել է Վազգեն Մանուկյանը, ինչպես ներկայացրել է հետաքրքիր լուծումներով թե գործարար Ռուբեն Վարդանյանի դիմում նամակի հիման վրա արտահայտած Հրանտ Բագրատյանի հայտարարությունը եւ այլն, ցանկացած այս գործիչները հաշվարկեք ինֆորմացիոն պատերազմի, այս պատերազմը հիբրիդային է, ինչպես ես եմ ասել ոչ թե Նիկոլ ջան պլագիատի համար, քո կնոջ սիրած երկրներում շատ մեծ դատական գործեր են հարուցվում, տենց պլագիատներ մի արա, okay? Հիմա պետք է անմիջապես մենք հասկանանք, որ երբ որ նման գործիչը դուրս է գալիս հայտարարություն է անում, պետք է հասկանանք արդեն զոմբիների, ֆեյքերի ֆաբրիկաների որոշակի ռեակցիաները, իրենք ապակառուցողական են, իրենք տրամադրում են հասարակությանը ատելության, նախանձի,
սուտ տարածելով, կեղծիք տարածելով եւ ամենավատթարագույնը խախտելով Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, նամանավանդ այլ երկրներից, երբ որ խոսում են եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի էլ չեն, իրենց համար առհասարակ դարդուցավ չի, որ Հայաստանի սահմանադրական կարգը ոտնահարվում է, մենք պետքա պարտադրենք այս մտածելակերպը իրենց վրա, anyway, պետք է հասկանանք, որ ամեն անգամ նման գործիչ հայտարարություն անելիս լինելու է այսպիսի ռեակցիա, մենք պետքա ունենանք այդ ֆաբրիկան, որը գնում է մյուս ֆաբրիկայի դեմ, եւ շատ օպերատիվ կերպով, շատ օպերատիվ բոլոր հարթակներից, բոլոր մեդիամիջոցների հետ պետք է նախապես ասել, որ ձեր կոմենտներում պետք է լինեն մոդերատորներ կամ հրաժարվում ենք իրանց ինտերվյու տալուց, լայվեր արեք, վիդեոներ տեսագրեք, դրեք, մենք տարածենք, այնպես, որ ոչ մի զոմբի չմտնի, իմեջ ոչ մի զոմբի չի մտնում, որպեսի մենք տեսնենք ճիշտ բանավեճը ինչպես է ձևավորվում, իրանք մեկը հակառակ կողմը, այդ պարլամենտի անդամները ընդհավիշ է ինչ գրողուսև ցավա, իրանք մեկը իրանց ասածը ասելու են, բայց մենք պետք է որակական դրսևորում ներկայացնենք բոլոր երկընտրանքային ճանապարհների վերաբերյալ, ներկայացնենք Սմայլիկա ջղայնիկային ֆաբրիկաների անընդունելիությունը պատերազմի պայմաններում, որովհետև մենք առաջնագծում ունենք հաղթող բանակ, որի յուրաքանչյուր առաջխաղացում այդ նույն վայրկյանից սկսյալ պետք է դառնա դիվանագիտական եւ քաղաքական մեծ ձեռքբերման, նաեւ պետականաշինական մեծ ձեռքբերման գործոն։ Պետք է շատ համակարգված աշխատանք լինի։ Եվ դա հնարավոր է կազմակերպելը։ Եվ ամեն ինչ անել թե օրենքի շրջանակներում, ամեն ինչ իրականացնել ճիշտ դիալոգի, մենք պետք է ստիպենք ճիշտ դիալոգ, այդքան բան, ու դրա մեջ ոչ մի վատ բան չկա, դա պարտադրող է։ Եթե չհամաձայնվեն, ուրեմն կա այլ դավադրություն, եթե իշխանությունը չգնաց այդ ճանապարհով կա այլ դավադրություն, ինչ դեպքում ընդդիմությունը պետք է կատարի այն, ինչ կատարում է ցանկացած հայրենանվեր ընդդիմություն։ Այսքանը, մնացածը սաղ մանրամասները կարդացել եմ, կներեք, որ երկար եմ խոսում, բայց մտորումները շատ երկար են, անդադար են, անընդմեջ են, ինչպես որ վստահ եմ նաև ձերը, շատ շնորհակալ եմ բոլոր նորությունները, լուրերը ուղարկողներին, վստահ եմ, որ նյութեր կային, որ պետք է փոխանցեի չեմ հասցրել, չնայած տենց նստվածք են թողել, գեոքաղաքական փոփոխությունների առումով մեկ այլ օր կհանդիպենք, շատ շնորհակալ եմ, կներեք, որ սենց վիդեոները կտրվում է եւ այլն, ձեզ մաղթում եմ շատ լավ, շատ բարի գիշեր, ցանկացած մտորումներ, եթե ցանկանաք ինձ հետ կիսել, ես պատրաստ եմ, բարի գիշեր ձեզ, մերսի։